ձեզ Գրապսի իստորիա Մի օր պատմությունը կգրի Ոնց ենք բայրակաղակից գիշատիչ կենտրայներին քշում Անկախ ամեն ինչից ազգային ժողով են թե գործադիր են հատկապես դիմակակնողներին Σκεφταράδες και τις μασκαράτες Και στην άμυνα εκεί όλοι αξιωματικοί Այդ շերանը, ինչպես որ միշտ ամանում, հետո խոսենք Բայց հունական ազգային ազատագրական երգ, ուղարկեմ Հատկապես ոստիկանության բաժանմունքներին, որ ինձ friend request են ուղարկել, it's so very touching Բայց ոբշեմ, մենք ես երկի յուրիսդիկցիայում ենք գտնվում, երեխեք ջան, դուք ըտենց միտեղ գտեք ձեր ազգային ազատագրականը ձեր մեջ գտեք Ոբշի գտեք ձեզ կյանքում, մարդ լրագրող ծեցելուց առաջ Η Παναγιά που στέκει στο πλευρό μας δείχνει το δρόμο Աստվածածին եմ էլ կողքն է կանգնելու ու ճանապարհ ցույց տա նոր առաջնորդներին ազգային պաշտպանության նոր հերոսներին որը կռվում է դուրս է քշում լյուբոյ որակի թշնամու που πολεμάει και διώχνει τους εχθρούς Άπα Ίσα μείνει στα παιδιά διώξανε το βασιλιά και τούτος σαν τα βρακιά του Բարև դրսում ձեր տրամադրությունը σας բաց է, ուրախացնեմ Այս ես ծով է ալիքի թեթևությամբ, այս ես տշան են քշեն գնես, ճարիք ես գործանքը Գիտեմ որ մենք ատենց սարեցիներ ենք ատենց բիրը Մեզ թեթև Το περίδρομο να τρώει με το ξένο του το ζωή Okay, երկը կգցեմ, անպայման լսեք, ինքը շատ լավն է, ես սովորաբար սկզբում երաժշտություն եմ դնում, ինչեւ որ մարդիկ հավաքվում են, որովհետեւ ես չեմ սիրում դատարկություն, առավել եւս Տորիչելյան դատարկություն, առավել եւս այս օրերին, որ կատարյալ Տորիչելյան դատարկությունը Սահմանադրական կարգի խախտմամբ իշխանազավթել է մեր երկրի կառավարությունը, մեր օրենսդիրը ու շատ է երազում դատականի հետևից ընկնի, շատ է երազում վիզա դրել, ասենց մի երկու ոտը տենց ոտի մատ բան, տենց ամպուտացիա է ենթարկել, տենց բան է վերցրել, գերի է վերցրել, խաղում մաղում է էլի, տենց վիճակներով, նու մենք չենք թողելու բնականաբար, որ այդ վիճակները շարունակվեն։ Okay, մեկ վարքյան, մեսիջիկ եկավ Voilà. Ուրեմն, ողջունում եմ կրկին, մերսի որ միանում եք, մերսի որ դիմանում եք այդ ամեն ինչին Հայաստանում, չգիտեմ որտեղից սկսեմ, որտեղ վերջացնեմ, Կոկոլ ջան, ռուսները տես խոսք ունեն, ասում են, это ֆիասկո, բրատան, դու սես թքել ես փայտիկին կոնկրետ ու շատ հակառակ, լրիվ քո շահերին դեմ գնացող որակով, ու դա լավ բան է, որտեվ քո շահերին դեմ գնալով, մենք ավելի ենք մոտենում պետական շահերից բխող մեր օրակարգերին, որովհետև այլևս անթաքուստ է, որ եւ անհերքելի է, եւ ըստ էության, եւ դե յուրե եւ դե ֆակտո, եւ աննախադեպ ինքնաբուխությամբ մենք կարող ենք ֆիքսել եւ շատ կարեւոր է արձանագրել, որ մեր ազգը, որին տվյալ թափոնը մեղադրում է կորոնավիրուսը ինքն իր վրա բերելու մեջ, իր մեծամասնությամբ, թե որակական եւ թե քանակական, ժխտում է, մերժում է կոկոլի, այսպես ոնց ասեմ, կոկոլի լծին, կոկոլի բռնապետությանը, կոկոլի դիկտատուրային, կոկոլի ռեպրեսիաներին, կոկոլի թուլամորթությանը, կոկոլի հանցավոր ամպուտության հետևանքով առաջացած մահերը, կոկոլի
շատ ընչաքաղց եւ ժլատ այսպես մաքսանեն գործողությունները լիքը շղթելու բան կա ցավը տանը որ սկսենք թվարկել ասում եմ ես քեզնից ավելի էներգիչն եմ կամ 3 օրս լայվ մնամ ուսախ պատմեմ ես քո 2 տարվա ընթացքում բոլոր ընձեռած ապօրինի քայլերը եւ չեմ ուզում ասել բա որ ասում էի բայց մոտավորապես ասեցի արդեն հասկացաք ես միշտ ներկայացրել եմ որ ռեպրեսիվ մեխանիզմ ստեղծելու դեպքում, երբ որ վերցնում ես պետական ամբողջ ռեսուրսը, դրանից սարքվում է մի հատ ռեպրեսիվ, մի հատ մոնստր մեքենա, այդ մեքենան վաղ թե ուշ գալու է հասնի նրանց, ովքեր լռում էին։ Իմ համար ամենաաններելին այս ամենի մեջ, առաջին բանից, հայացքից եղել այդ հիմար գլխարկները դմդմփուն դրա մասին խոսել ենք, ամենաաններելի, այսպես, որ մինչև հիմա այսինքն ճիշտ ինչպես այդ օրն եմ այդ զզվանքի ազդակները զգացել, մինչև հիմա դա մնացել է ու վերջին հաշվով դա է հետևանքը, որ ես չեմ կարողանում իրենց մասին սիրուն բառերով խոսալ, դա հայհոյանքի արշավանքներ, ՀԿ-ի, ՀՅԴ-ի հանդեպ, մյուս, այսպես ընդդիմության հանդեպ, որոնք չգնացին Դաշինքի Նիկոլի հետ, ես դա մերժել եմ, ես դա չեմ ընդունել, ես դա ի սկզբանե համարել եմ ապա ազգային, հակահայկական, որտեղ եթե դու ուզում ես ժողովրդավարություն հաստատես, ես չեմ կարծում, որ հայհոյելու կարիք կա։ Եթե դու հայհոյանքով միայն պետքա քո ճիշտը դնես, ում դու ի սկզբանե սխալ ես։ Այդ հայհոյանքը, այս քաղցկեղի առաջին չարորակ բջիջներն էին, որոնք ներգործվեցին մեր օրգանիզմում, ներգործվեցին իմ միշտ հետևած ամերիկյան ռազմավարության հետ զուգահեռ մերձավոր արևելքում, Իրանի հետ զարգացումների շրջանակում, Իսրայելի հետ որոշակի ռազմական համագործակցության տեսլականի շրջանակներում, եւ ես մնացի հավատարիմ իմ վերլուծությանը Եվ ես ուրախ եմ, որ մենք տեսնում ենք դրա տրամաբանական ելքը այսպիսի ուժգնությամբ եւ դինամիկայով, որովհետեւ եթե չունենանք այս դինամիկան, այսինքն մենք հիմա օպերացիոնի ենք մտել, այդ ուռուցքը ոչ մի ձև չի հեռանալու։ Եթե մենք այդ ուռուցքը գրկած մանգանք ամեն օր ասենք ստեղը սա ցավում, ընդեղը սա ցավում, երկու հատ տաբլետկա խմենք, բան էսկոմենկոմ, այդ ուռուցքը չի ոչնչացվում։ Այնպես որ երբ որ մենք տեսանք այդ հայհոյախառն վիճակները, տեսանք ազգային ժողովի զավթումը, ապօրինի, բացահայտ հրահրումներով դեպի քաղաքացիական պատերազմ, բացահայտ, այսպես տակից օգնությամբ ԵՄ-ի, ԱՄՆ-ի, մինչև այսօր լռող դեսպանատների, որոնք շատ էին ցանկանում տեսնել այդ արյունը փողոցներում, շատ էին ցանկանում տեսնել քաղաքացիական պատերազմ, շատ էին ցանկանում, որ կոկոլ դահայվան դառնա ինչ որ ազգի թիվ 1, ինչ որ տես քաղբանդարկյալ, քաղաքական գործիչ, ազգային հերոս, չգիտեմ, գրող ու սև ցավ ու բնականաբար ճիշտ որոշում է ռազմավարական ընդունել օրվա իշխանությունը եւ շատ կիրթ գրագետ բայց անկեղծ կառուցողական ձևով ասած կոկոլ դու ճիշտ ես ասենք թե մենք էլ համապատասխանաբար ասենք թե սխալ ռուլ ես ուզում ցավը տանեմ պրավա չունես բայց ռուլ ես ուզում ես ռուլի տանես ուզում ես քշես արի քշի կապիկ ջան ուզես գալիս է մի հատ փրչոց քրտնած մի հատ ռյուկզակոց մի հատ անկապ էլի որտեվ ինքը չէր նախագծել, ինքը նախագծել էր այդպես փողոցներով շուխուրները հանելու է, այնտեղ նիբեսնայի սոտնյա լինի, Ուկրաինայի դեպքում 100 հոգի էր, Իրաքի մի քանի ամիս առաջվա դեպքերի ընթացքում 300 հոգի մեկ օրվա մեջ մահացավ, հա, որից հետո մենք եկել հասել ենք արդեն Իրաքը շիաների, սունիների, քուրդերի ֆեդերալ բաժանման ու այդ տերիտորիաներում Ամերիկայի Միացյալ Նահանգները կարողացավ տարբեր սանդղակի ուժգնության, ռազմական եւ անվտանգության եւ պաշտպանական համակարգերի ամբողջ ոլորտները այնքանով որ կարող իրան ձեռնտու այդ շրջաններում Բաղդադում իր ձևով, շիիտական շրջաններում իր ձևով, սունիտական իր, Քուրդիստանի իր վերահսկողության տակ դնել, որտեվ իր առաջնային շահը, որը նա նպատակը, որ նա հետապնդում է, դա այդ տերիտորիաների հանդեպ ռազմական գործողությունների առումով, ռազմավարական բոլոր ճանապարհները կառավարելու եւ իր քիմքին համաձայն օգտագործելու առումով, դա է իր առաջնային, ինքը թքած ունի Ինքը թքած ունի, դուք դեբիլ եք ընտրել, իմբեցիլ եք ընտրել, քորանասուն եք ընտրել, ինքը թքած ունի, քանի հոգի է ձեզնից մահանում ամեն անգամ հելնում է տենց իրար միս եք ուտում։
Հասկանում եք, ես հատկապես միշտ sense քլնգում եմ Պրադվինուտի ես իմ 10 պաշկա դիպլոմ հավաքած վերընկածներին, որ շատ են սիրում կաստում շլվար ստատուսներ գրել։ Ես դες ինադու եմ այս ձևով խոսում ձեր մասին, էլ, որովհետև դուք պետք է որ մինչև հիմա Լատինական Ամերիկայի, ասիական երկրների, աֆրիկյան երկրների մերձավոր արևելքի պատմության մեջ հասկացած լինենք, թե ինչ բան է ԱՄՆ տան ներսում, հա, ներսում քահանա, եւ ինչ բան է ԱՄՆ տնից դուրս, դրսում սատանա, որ իրենք հետապնդում են միշտ իրենց այսպես կոչված national interest։ Եթե քո պետությանը բախտ է վիճակվել քո national interest-ը ունենալ ավելի զուգահեռներով ԱՄՆ-ի national interest-ի հետ, ինչ որ ձևով կարող ես մանևրել իտո առանց երաշխիքների, որովհետև կուտեն։ Եվ որ պետք չի, դու հանկարծ ուզենես քո ինքնիշխանության եւ այլն ոչ վասալային կարգավիճակով ապրել, կուտեն։ Okay? Մեր դեպքում ախր ընդհանրապես չի համապատասխանում այդ այսպես կոչված national interest of the USA եւ դրանից բխող ռազմական դաշինքը, որ ունի Իսրայելի հետ, դրանից բխող ստրատեգիական ռազմավարական դաշինքը, որ նա ունի Թուրքիայի հետ, հա, մեր շահերից չի բխում։ Այսինքն սա մի գիլյոտին է, որը մեր համար է պատրաստված։ Ինչի պետք է գնանք կամավոր գլուխներս դնենք այդ գիլյոտինի տակ։ Դրա համար իրանք այս հայվանանասունին ես չեմ դադարելու այս process-ը անընդհատ սկզբից մինչև վերջ բացատրել ու պատմել ամեն անգամ ավելի գունեղ, տարբեր խոսքերով, տարբեր էմոցիաներով։ I have no problem, որ պրոբլեմ ունի, թող չլսի։ Բայց պետք է ճիշտը այսպես մտցնել, այսինքն հասկանաք, որտեվ սա հիպնոսի տակ եք։ Ազգային ժողովը իրենք զավթեցին քթի տակ, այսպես քթի տակից տարան Սկսեցին իրենց կողմից հայտարարված բյուջեն թալանվել է, այնտեղ գումար չկա այս կոմենկոմ, լավ էլ կար, իրանք իրենց պարգևավճարներ տվեցին, պարգևավճարներ լցրեցին ԿՊ-ի ֆոնդ, որ իրավունք իրանք չունեին, նախընտրական, եւ իրանք ամբողջ արշավը եղավ շատ այսպես Սիրիան հիշացնող, Իրաքը հիշացնող, ասենք ինչքան վատնա հանրապետական կուսակցությունը, ամբողջովին վատնա Բոլորը, որ երբևէ, որևէ նախարարությունում, որևէ կառավարական գերատեսչությունում, որևէ աշխատանք են իրականացրել whatsoever, բոլորը վատն են, մասնագետ, չմասնագետ, այնպես կաշառքով ընդուված առանց կաշառք ընդուված ազնիվ մարդ, ոչ ազնիվ կապ չունի։ Սաղին պետքա վառել, սաղին պետքա գցել, որտեվ դա քաոս է սնում։ Իրանք այդ արշավանքը կազմակերպելու համար սկսեցին աշխատացնել արդեն պուակների ինստիտուտը ավելի Այսպես լիգիտիմացված, ոնց որ սիրում ասի հայվանը, հա? Լիքը գումարներ լցնելով ընտեղ, որ ձեր մեջ սերմանեն ատելություն, որ մի հատ անկարգ դերասան, որ այսօր by the way ցավը տանեմ, ինչ լավ այսօր լուսաշխար դուս եկար, ամեն անգամ գրում եմ այսօր Հայկոն հաջորդ օրը դուս ես գալի, իշիշ դուս ես տալի արա, լավը որ սաղ ես գոնե ուրախ եմ քո համար, հիշում ես որ դուս եկար ասիր ազգը սևերի սպիտակների բաժանվում է պոլումասոն է, մասոնից ես իմ քանի 33 աստիճան տակ մնացած, որ կյանքում երևի չես էլ ընդունվի, եթե ընդունվել ես էլ դե աստիճանից վերև մի բարձրացրեք դրան այդքան չկա էլի ձեր ռազմավարական շահը ամեն հայվանի վերցնեք աստիճանը բարձրացնեք Այդ սև ու սպիտակի քարոզչությունը այնուամենայնիվ շարունակվեց, որովհետև քաղաքացիական պատերազմի ցեցը դա մի բան է, որը անընդհատ պետքա դրվի Հայաստանի Հանրապետության սիրուն քլոսեթում ու սաղի, այսինքն շորի սաղի ներվերը, սաղին ադրենալինի մեջ պահած ուտի, այսինքն սա ցեցն գնի սաղի ջանին։ Ու սաղ իրար սկսեն հայհոյել, ապականել, չգիտեմ ինչ անել, բան, որը չի եղել։ Սերժի վաղ չի եղել, որ ասում եք բախի չէի խոսում այն ժամանակ։ Այն ժամանակ բախի չի քրվում արա, բախի ֆեյքեր չկային։ Բա ինչի այդ նույն պոակը աշխատում էր թուրքերի եւ ադրբեջանցիների դեմ համապատասխան պետական քարոզչություն իրականացնելու համար, հակաքարոզչություն։ Ու չէին թույլ տալիս, որ ինֆորմացիոն պատերազմի դաշտում իրանք այսպես կեսքայլ անգամ մոտենան մեր սահմանին։ Իսկ հիմա նի տոշտո մոտեցել են։ Երեք Ղարաբաղի ադրբեջանական համայնքը ձեզ բոլորիդ հատկապես փողոց փակասների որ ժպիտները ձեր երեսներին են այդ ժպտերեսներից չի ուզում որ ժպիտը ձեր երեսից տենց մարի իրանք հոկտեմբերի 18-ից 19-ի կտրվածքով ձեզ հրավիրում են Խենկենդի հա Ստեփանակերտ են հրավիրում Խենկենդի են իրան գրել անգլերեն հայերեն ադրբեջաներենով Ադրբեջանի անկախության կարծեմ ինչ որ տոն է ինչ որ տենց ազգային տոն է որը պետքա նշվի այնտեղ շատ մեծ համերգով Այդպես Գանջալիևին սաղ այդ բաներով, այնտեղ լարայով, բանով, խուճուճով, թագուժ լուլուժ լիլուշով կգնաք այդպես կփաթաթվեք, իրանք կգուրգուրեք, sense պայճիկներ կանեք։ Օյ, այս չար Ղարաբաղյան կլանը չէր թողնում, որ մենք էս համբուրենք եւ ուրիշ բաներ անենք ու այդ բան։ Կգնաք այդ լիքը ուրիշ բաները կանեք, դե դուք տենց ազատամիտ, տենց անկաշկան, sense դուք հա հատկապես լուսին, այնտեղ ինքը կներկայացնի գոտկատեղից ներքև ինչեր են լինում, ոնց կարա Գանջալիևը դրանցից օգտվի Շուշիում, չայի հետ, մուղամի տակ, իսկ եթե կապտամա
կապտամազիկն անդեղ ընդգրկված, կարելի է օփյում ավելացնել ընդհանուր այդ շոուին, հետո այդ շոուին կարելի է հրավիրել կապտամազիկի սիրած ադրբեջանցի դիվերսանտին, հա, սպեցնազովец որ գա տենց սաղի, տենց մի քիչ բիբարնուաղը ավելացնի բան, տենց անալի չստատկեք էլի, в общем, պատկերացրեցիք։ Մեր զգոնությունը այնքան է ընկած, Թշնամին կոնկրետ ղժում է մեր վրա, հասկանում եք, այտենց իվենթ, որ կազմակերպում Facebook գցում են, հետո սաղին ինվայթ են ուղարկում, յանը միացիք Ղարաբաղի ադրբեջանական համայնքին, բայց Էրժիվախտխիտ էս բաներ չերելնում, հա, այլ լանդակներ փողոց փակած ժպտերեսիկներ։ Դուք տեսել եք մի հատ թուրք ձեզ հրավիրի եսին որդե։ Մենակ են Պլինտուսից ներքև բարոյական կերպար ունեցող, ավելի ճիշտ կարելի է բարոյական կերպարից զրկված therefore շրիշակի տակ գտնվող էակներին էին, չէ՞։ Այն էլ իրանց խոդով հելնում գնում էին Ստամբուլներ ու չգիտեմ Անտալյաներ, մենք դրանց էին, ինչ որ տեղեր հրավիրում, ու մենք իրաց չենք սիրում, չէ՞, в принципе։ Թե հիմա իրանք այտենց վերին խավ են դարձել։ Այ այդ հայհոյանքը, երբ որ տեսնում ես, ու դու փորձագետ ես, դու քաղաքագետ ես, դու միջազգայնագետ ես, դու գեոպոլիտիկ ես, ну վերջո հերոտնից տեղից ածի աշխատող ես, վերջո լուրջ հակահետախուզական աշխատանք կատարած մեկն ես տարբեր երկրներում։ Դու տեսնում ես, չէ, այդ հայհոյանքի ինստիտուտի ինստալյացիայի էվոլյուցիոն ճանապարհը, չէ, գիտես, չէ, ուրա դա հասնելու։ Որ դա կատարվում է պարակտումը ոչ միայն խորացնելու, այլ այդ պարակտման իսկապես ուժգնությունը անընդհատ մեր մեջ պահպանելու, մեզ այսենց սրացված վիճակում պահելու, դա նշանակում է, որ ազգային խնդիրներից մեր զգոնությունը թուլացնելու, ամբողջովին մեր ուշադրությունը շեղելու համար եւ այդ շղարշի հետևում ձեր թավիշը միանգամայն մեծ այդ նույն ժպիտով ձեռնամուխ է լինում մեզ խաղաղության նախապատրաստելու, ինչի կարիք ամենևին չկար, եւ մեզ պատմական կարծրատիպերից բանանելու, ազատելու, ինչպես որ Բոլթոնն է գալիս։ Ու ասում է, ես 97 թվականից ի վեր, սա հատկապես ԲՀԿ-ի այն падգամավորների համար եմ ասում, ում լեզուն ֆրած, ես սենց էլ խոսալու եմ, որովհետեւ ես չունեմ 2 եւս տարի, ես իմ տունը երեխեքը շունս կատուներս թողեմ, ընկնեմ ձեր փորած այս բանջարը բոստանային անկուլտուրականների այս բազարի մեջ։ Մի ինգեք Պլինտուսի ներքև, ընկել եք, հելեք այսպես թափ տվեք այդ Պլինտուսի փոշին, ասեք այն բանից կերանք, ընկանք ընդեղել չենք անի, խոստանում ենք։ Հատուկ ձեր համար, ովքեր համարձակվեցին Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան անուններ տալ, իրանց ասել նախկիններ, յանմ կարծրատիպերից եք բանանում, ազատվում, դուք են թազեկն եք, ու իրանց դնել նույն հարթության վրա, ոնց որ ասենք կոկոլանտեր շանը։ Ես ձեզ ներկայացնեմ, որ ձեր կոկոլի հետ միակ եւ եզակի անդամ երբևէ հանդիպած ԱՄՆ-ի բարձրաստիճան գործիչ Բոլթոնը ինքը այդ հանդիպմանը ասել է, ու այդ հայտարարության վրա ես հուզվել լացել եմ, այդ գիշերը չեմ քնել, որովհետեւ հայրենասեր մարդը պետքա հասկանա, որտեղից են իրան խփում իր հայրենիքին, ինքը պետքա զգա դա, երբ որ քո մարմինը չի զգում ցավ, եթե դու անզգամ ես, ելին բանը կաստուր շլվար հակե տենց անզգամ, ֆրֆրում լոպազանում ես, հա? Այտենց բան դու մենակ կարաս անես, եթե տենց աշխարհի կեսը գրավել ես, նս կայֆի դոզան կոնկրետ խփելա ու դու չոտքի իմունիտետ ունես։ Մեր ազգը այդ իմունիտետից չունի։ Մի հակեք այդ կաստում շլվարը։ Ես որ տենում եմ առանց կաստում շլվար, տգլոր տենում եմ, շուտ խնդալու եք շատերդ։ Մանավանդ չմարզվածներդ։ Դնում եք նույն հարթության վրա, երբ որ Բոլթոնն է ասել 1997 թվականից ի վեր ես ինձ այսքան ազատ չէի զգացել Երևանում, այսքան հյուրընկալ։ Ազգային անվտանգության քարտուղարը ԱՄՆ-ի նախագահի արդյոք կատարում է այս հայտարարությունը, որտեղ իրան դուր են եկել Երևանի տեսարժան վայրերը։ Կամ իրան շատ են դուր եկել թավշի աղջիկները եւ տղաները, օй, they want so much freedom and democracy, they want it so badly, they really embrace the true American values, and they're going to refuse and reject everything that comes from the evil Kremlin, էլի sense, հա էլի, իր ցանկացած հայտարարություն ծառայում է, նույնիսկ երբ որ ինքը այդ պաշտոնին չի հիմա եւ Տրամպի դեմ մեծ արշավա սկսել հանուն Իսրայելի արշավանքի Իրանի դեմ, ցանկացած իր արտահայտություն պետք է արտացոլի ԱՄՆ-ի ռազմավարական ազգային շահերի տեսլականը եւ իր ցանկացած արտահայտություն ունի կոնկրետ գեոքաղաքական պասիլ, հղում, իշմար, այն ուժին, այն երկրի ներկայացուցիչին, ում նա այդպես դիմում է։ Այդ հայտարարությունից հետո գալիս է
պատմական կարծրատիպերից ազատվելու մասին հեքիաթը սկսվում է, այսինքն մեր ցեղասպանության պահանջատիրության, Արցախյան հաղթանակների, Արցախյան հաղթանակը մեզ բերած եւ ի վերջո Արցախյան հաղթանակը ցեղասպանության պահանջատիրության հիմնախնդրի հետ կապած գործիչների անձնական ոչնչացումը իրենց որպես անհատականության ոչնչացումը, ինչի հետ միասին ամբողջովին ջնջվում է իրենց հերոսական անցած ճանապարհը, իրենց որևէ ձեռքբերում, որը փաստացի դե ֆակտո եւ դե յուրե հայվան, հա, լավագույն ձեռքբերում մեր պետության համար նվաճում է, աներկբայորեն նվաճում է, որից մենակ խևը, հայվանը, խիարը, անտերշունը, եզը, ձին, չգիտեմ ինչը մնացած աբորիգեն երկրներում կհրաժարվեր կամավոր հիմունքներով։ Այդ հայտարարությունից ի վեր ես իրենց մասին եւ որևէ իրենց աջակցած եւ հատկապես դերասան կապիկ շների եւ ճակերտավոր մշակութային գործիչ մտավորականների չեմ կարողացել իրենց մասին խոսել որևէ սիրուն բառերով, որովհետեւ մտավորականը եթե ուզում է քաղաքականությամբ զբաղվել, ինքը պետք է այս ազդակների հանդեպ ինքը ունենա կոնկրետ sense ռեակցիաներ պետք է ունենա, ինքը պետք է հուշի, ինքը պետք է իր հանրային ճանաչելիության ամբողջ ռադիուսը օգտագործի, որպեսզի ժողովրդին ոչ թե ասի եկեք բոլորը սիրահարվենք այս անձին, որովհետև այն մյուս անձը քխեր, բայց իրականում որովհետև այս մի անձին, եթե սապոնվես ու լպստես համապատասխան տեղերը, քեզ գումար են տալու, որ դու ինչ-որ բան նկարես, ինչ-որ ֆիլմ, ինչ-որ նկար, ինչ-որ պրոյեկտ անես, ինչ-որ տենց էլի, հե ու վերջում քեզ, այդտուն որ տենց լպստվել ես, հանի քեզ մի հատ մեդալ, այսինքն խփի մի հատ դոշիտ։ Մտավորական որպես այդպիսին կերպարը հենց որ այդ լղոզվելու սցենարը սկսում է, ինքը արդեն քաղաքականությամբ ավելավա թող չզբաղվի, դու ուզում ես լպստվես, լղոզվի, ցավը տանեմ։ Այդտեղ էլ է բնականաբար կոկոլի մեղքը, որովհետև ինքը սիրում է, որ իրան լպստվեն, հա, որպեսզի քծնեն, հա, քստիմնելի դուրս պրծուկները, չգիտեմ, այնտեղ քստիմնելի տեղեկությունները մի կողմ դնեն, գան եւ իրան լպստեն ու չգիտեմ ինչ անեն, այդ իր մեղքն է, ինքը այդպիսին է, չեմ ուզում ասեմ, ինքը այդպիսի լիդեր է, որովհետև դա լիդեր չի, ինքը տենցն է։ Ու իրան այդ նպատակով դրել կոնկրետ օգտագործում են։ Ու Բոլթոնի հայտարարությունը շարունակում է, որ Հայաստանում քոքից, ոնց էր ասում, այն կարտոլ քիսոն գլենդելից, որ դաշնակները չեն կարող դրա բերանը մի ձև սենց էլի, ֆորմատավորեն, բայց իրանք Սերժ Սարգսյանի դեմ բաներ ունեն ասելու, հա, ինքը պետք է քոքից կտրի այն ամբողջ կապիտալը Հայաստանում, որը ամբողջովին վերահսկելի չի ԱՄՆ-ի կողմից։ Գործունեություն, որը ներկայումս ԱՄՆ հետամուտ է լինում իրագործելու Սիրիայում օրինակ։ Եվ այնտեղ կոնկրետ այդ գործընթացը, այս բան որ մենք իրար հետ սիրուն խոսում ենք, այնտեղ մարդիկ են մահանում դրա հետևանքով։ 83% Սիրիայի բնակչության, անկախ նրանից որ իրենք ազատագրված տարածքներում են ապրում թե ոչ, իսկ ազատագրվածը Սիրիայի տարածքների մեծ մասնությունը 70%-ը, իրանք գտնվում են ծայրահեղ աղքատության պայմաններում 83%։ Որովհետև ԱՄՆ Թուրքիայի հետ միասին, ես հետո դրա մասին կխոսամ, թիրախավորել է կոնկրետ Սիրիայի տնտեսությունը։ Ռազմական ուժով չկարողացան վերցնել, դիվանագիտական դաշտում կորուստներ են կրում, չկարողացան պարակտել Չինաստան, Իրան, Ռուսաստանի Դաշնություն համաձայնությունը Սիրիայի կապակցությամբ, ինչի կապանքներում ընկած էր նաև Թուրքիան։ Նրանք շատ ոսկերչական հմտությամբ օգտագործեցին Թուրքիային, համարյա կարելի ասել անտեսանելիորեն, որպեսի հուժկու ֆինանսատնտեսական ճգնաժամ ստեղծեն Սիրիայում։ Եվ սա այն պայմաններում, երբ Թուրքիան ինքը իր երկրում ապրում է հուժկու խորը ճգնաժամային գործընթացներ։ Բայց դրանք փարատելու համար գործի են դրվել ամերիկյան այլ լծակներ, ըստ որի Քաթարը, որոշ չափով Սաուդական Արաբիան, որոշ չափով իրենց տալիս են եւ Լիբիայի այդ կառավարությունը, որին Թուրքիան այդպես սատարում է իբր թե իր արևին, ծածկում են այդ թուրքական վնասները։ Եվ Թուրքիան հետամուտ է լինում, արդեն իսկ ֆինանսական անեքսիացիա է դա կոչվում, այսօր ես միջազգային այսպես փորձագիտական հրապարակումներում հանդիպեցի այս տերմինին, ֆինանսական անեքսիացիային հաջորդելու են ռազմական գործողությունները, որտեղ դա է ԱՄՆ-ի նպատակը տարածաշրջանում։ Եվ այդ սցենարի կոնտեքստում է, որ մեզ խառնում են իրար այսպես։ Եվ որ պետք է Հայաստանում կտրվի, Հայաստանից պետք է կտրվի կապիտալի ոտքը, որը վերահսկելի չէ ԱՄՆ-ի կողմից։
Դրա համար խոճուճի թրի տակով պետք է անցնեն օլիգարխներ, որոնք դրանից հետո դառնում են ազնիվ սեփականատերեր, եւ այդ ֆոնդերի գործունեությունը, ինչպես նաեւ այդ բիզնեսների գործունեությունը ամբողջովին վերահսկելի է Թավշյա իշխանության կողմից։ Այսինքն Ծառուկյանի դեմ հարձակման իմաստներից մեկը, նպատակներից մեկը նաեւ դա է։ Կապիտալ, որը կարող է ինքնուրույն օրակարգ թելադրել Հայաստանի ներսում, դեմ չգնալով որևէ ամերիկյան օրակարգի չեզոքություն ցուցաբերելով, հա, ինքն այնց չի, որ մենք Հեզբոլլահին կառուցում, չգիտեմ ինչեր ենք անում, չէ՞։ Բայց որպես այդպեսին չպետք է լինի։ Դա էլ է նպատակ։ Ու այս ռեպրեսիվ մեքենան, որ եկել հասել է այս փուլին, թիրախավորելով հերթով արցախյան հերոսների, թիրախավորելով այս գործիչին, այն գործիչին, այն գործիչին, ամբողջովին օգտագործելով ու չասեմ ինչ սարքելով այս դատախազ կոչվածից, հա, այդ գեներալի պագոնները, որ դրել ես, այդ ամոթի պագոնները, զվյոզդեչկեքը, իրանք սենց ամոթից շիկնում են, էլի, ամեն անգամ այդ մարդը, որ իրանց ակնում է։ Ինքը հիմա այս ռեպրեսիվ մեխանիզմը եկավ սկսեց խժռել իր այսպես կոչված հեղափոխության զավակներին, եկավ սկսեց խժռել ԲՀԿ-ին։ Որտեւ իսկապես ԲՀԿ ջան, այսօր դուք ժողովրդի անունից ինչ որ տենց հայտարարություններ եք այս կոմ անում, ես всё-таки գտնում եմ, որ Օխլոսին պետք չի այդքան տենց բարուրապատ, տենց երեխու պես ասել, որ դուք իրան օրորոցային եք երգում, ամբողջ օրը տենց կաթ եք կերցնում, իրան դայպերսն եք փոխում, չգիտեմ ինչ այս կոմ, որտեւ ամբողջ իմաստը լուրջ կուսակցություն լինելու, ուժ ունենալու, գումար ունենալու եւ այլն այն է, որ դուք առաջնորդեք այս ժողովրդին ճիշտ ուղղությամբ։ Ժողովրդավարությունը չի նշանակում, որ ինչ եկավ ժողովուրդ ջանը ականջից շշնջաց, հա, այդ էլ ճիշտ բան է լինելու, ինքը գալիս քեզ շշնջում է, հել գնա բալկոնից գցվի, դու չես գնալու բալկոնից գցվես, բայց դու գնացիք բալկոնից գցվելու, ժողովրդի պետք է ասես ժողովուրդ ջան, կոկոլի հետև որ գնանք, սաղից գցվելու ենք բալկոնից, չի կարելի, նույնը պետք է անեն մյուս կուսակցությունները, չեն արել, okay, whatever, իրանց մեղքը, իրանց վիզը, բայց հիմա այդ հեքիաթը թարգեք որ յանում ժողովուրդ ուզում է լսի, որ Նիկոլը, Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը մեկ են, ոչ։ Չկա տենց բան, չկան նախկիներ ու նորեր, դուք այդ օրակարգը արհեստականորեն, մի տենց էլի, տենց արհեստական շնչառություն պրոշտի եք սենց տալիս, սենց դուխ եք էլի մեջի ուզում մտցնեք, չկա դա։ Մենք նույնիսկ կես սանտիմետր, կես միլիմետր անգամ, երբ որ ազգային օրակարգից շեղվում ենք, տուժում են բոլորը, կորցնում են բոլորը, եւ դուք այդ բոլորի մի մասն եք։ Դուք իրավունք չունեք ասելու, մենք այս ինչներին չենք միանա, սրանք ժողովրդի կողմից մերժված, հիմա դուք եք մերժված, ստացվում է։ Հիմա ձեզ են քֆրտում, քլնգում, չգիտեմ ինչեր անում։ Թե ձեր դեպքում դրանք ֆեյքեր են, իսկ իրանց դեպքում ֆեյքերը չէին, Հայոյանքի ինստիտուտը չէր։ Անձնական վիրավորանքների ինստիտուտը չէր, որի դեպքում դուք լուր եք մնացել։ Դուք չեք, որ պետք է նշանակեք այս ինչը ընդդիմադիր է, այն ինչի ընդդիմադիր չի, ու դուք էսա հերոսաբար դրոշակ առնելու գնաք, սաղ ազգը գա ձեր հետևից։ Այտենց չի աշխատում։ Ժողովուրդ երգելով դուք դառնում եք Նիկոլ number 2, դուք դառնում եք Նիկոլ մի հատ էլ պոպուլիստ վերսիա, Նիկոլ reloaded։ Դուք չեք որոշողը, որտեվ մենք ունենք ազգային օրակարգ, մենք ունենք Արցախյան հիմնախնդրի լուծում, որը դուք իրեքովդ չեք կարողանալու անեք, դուք պետք է լպստեկեն ինչը որ արել եք սխալ։ Ուրիշ բան, երբ որ դուք նստում բանակցում եք իշխող ուժի հետ, ասում եք, որ այս բաները սխալ են, պրիչոմ այդ ուժը միշտ բանակցելի է եղել, ու երբեք ձեզ անձնական ամոթանքի խաչերին չի գամել, ձեզ հետապնդումների ենթարկի մլիցեքին լսնի ձեր տուն, չգիտեմ ինչեր անի, երեխեքի ձեռից հեռախոսներ գողանա, երեխեքի հեռախոսները լսի, այս տեսակ գծեր ոչ մեկ չի անցել, այդ կարմիր գծերը անցվում են այս իշխանության կողմից։ Որովհետև իր թիկունքին կանգնած է ԱՄՆ ԵՄ դեսպանատները այդ Բոլթոնյան ծրագիրը, այսինքն դուք ժողովուրդ երգելով, всё равно ժողովրդին տանում եք անդունդի վրա գցելու իրանց ընդեղից։ Որովհետև թուրքն է գալու, դրա հաջորդ սերիայում գալիս է թուրքը երեք եկավ, բայց դուք զբաղված եք, չեք նայում։ Դրա առաջավարումն է եկել, էլի չեք նայում։ Այդ խայտարակ հայտարարությունը Եվրոպարլամենտի կողմից, որը double այդքան խայտարակ ձևով, Թավիշ ուզում է վրից ծրած լինի, ասի մենք չենք խոսալու այդ Եվրոպարլամենտի անդամներով, ովքեր են դրանք вообще, բանսած բաներ են անում։ Հեսա կտան մի հատ ընդեղ ձեր առաջին չակրեց, կիմանաք ովքեր են դրանք։ Պուտինին է ժամանակին, ով այս Պուտինը, ով է Իրանը, ով է այս ինչը, ով է դուք ով եք արա, այ մատի անեկդոտներ։
Այնպես որ հարգելի ԲՀԿ, մենք ուզում ենք ձեզ ինչ-որ տենց սատարենք, բայց այդ արհեստական օրակարգը, որը գունավոր հեղափոխության տրոյական ձիուջին շարպի գաղափարախոսությունն է, ովքեր էլ ձեզնից աշխատածելն Նիկոլի հետ նույն խմբագրության ու լավ զգացածելն իրանց։ Այդ արհեստական օրակարգը ամեն լրագրողի խելքի բան չի, вообще պետությունը լրագրողի խելքի բան չի։ Պետությունը լուրջ ռազմավարական կառավարում է պահանջում, բազմակողմանի, բոլոր ուժերի համախմբման, մեր նման փոքր պետություն է, որ ունի ժողովրդագրական խնդիրներ։ Դու ինձ մի պատմի, ինչքան լավն էր Նիկոլը խմբագիր եղած ժամանակ, իսկ հիմա քխա որպես վարչապետ, ինքը միշտ քխա եղել, որտեվ ինքը եղել է Լևոնի գործակիցը, ինքը Լևոնի հետ է աշխատել։ Հիմա ձեր կարծիքով ասելու եք սաղ վատն են, որ դուք գաք իշխանության, որ դուք ազիզ տղեկն եք, պետք չի տենց ազիզություն։ Պետք չի, մեր պետությունը այս սայլը կանգնած տեղը, ամեն մեկը վեր կենա, կարապը մի կողմ, խեցգետինը մի կողմ, ու տենց երկեր, գյանում թե դուք եսի ինչ եք ձեր վրա տանում, ձեր ուսերի մեջ ուսերի վրա եսի ինչեր եք տանում, ոչ մեկ չի գնահատում դա։ Նիկոլի երգն է, լացն է։ Կորոնավիրուս, Արցախի խնդիր, Թուրքիայի հարձակողական քաղաքականություն մի կողմ գցել ենք, ընկել ենք ձեր այս քուչի բազարների հետևից։ 2 տարի է մենք նահանջում ենք այս ձեր կերածի պատճառով։ Ընդ որում նահանջում ենք հսկայական քայլերով։ Դուք ընդունեք, որ ձեր արածը սխալ էր, որ Հայաստանը չի գնալու գունավոր հեղափոխությունների, քաղաքացիական պատերազմների ուղով, որովհետև ձեզնից ոչ մեկ Վազգեն Սարգսյանի պես ազիզ տղա չի, իսկ Վազգեն Սարգսյանը որպես ազիզ տղա ժամանակին լավ էլ ասել է սոցիալական բունտի ալիքի վրա որևէ շան տղա, որ եկա վերցրեց իշխանությունը, երկիրը սարքելու է Աֆղանստան ու Լիբանան, ինքը տենց ֆիգուրատիվնի չի ասել ձեր նման օդում պտտվող բաներից չի ասում։ Լիբանանը դա մի բան է, որի տնտեսությունը ի տարբերություն ձեզ, որտեղ շատ ավելի շատ օլիգարխներ եւ ազնիվ սեփականատերեր կան ի տարբերություն ձեզ, ընդ որում 6 դարյա մեծ հարստությամբ ու շատ ավելի մեծ ու հարուստ մշակույթով, հա? 70%-անոց ամերիկյան դոլարիզացված տնտեսություն էր Լիբանանը։ Հիշում եք այն իրանց Թավիշե դպկեի, դրանից առաջելը։ Իրանց համար ապրում շնչում էին լրիվ պոլնեցի, 70%-ով գնաց պարկել են ամերիկացիքի տակ։ Ինչ արեց։ Եթե իր նպատակը Իրանին թուլացնելն է, ինքը Լիբանանին խղճալու է։ Հիմա Լիբանանին Հեզբոլլան է փորձում պահել, ինչ որ այլ ուժեր, մեկ էլ Էրդողանը հյուսիսից, որ պասպորտներ էլ է տալիս, զենքեր էլ է առնում, մեսիջներն էլ է սիրուն գրում, հայերին ինչպես ճշգրտորեն հայոյել, հրահրել, գնալ eventually կոտորել։ Ինչի Էրդողանը Սիրիայում հայ չի կոտորել, թե Իրաքում հայ չի կոտորել, ձեզ էր սպասում։ Ձեր խուճուջինոցին էր սպասում, թե Սորոսին էր սպասում, որ օй հայերին փրկի, թե ամերիկյան դեսպանատան լայվին էր սպասում։ Դուք լպստեք ձեր արածը, դուք ընդունեք, որ դուք սխալ եք արել։ Ու դուք ձեր բաժին բացատրությունը գնացեք մատուցեք ժողովրդին, հերիքա մարդկանց անգրագիտացնեք, հերիքա ստեր խոսակ, ու հերիքա գլխավոր ստախոսին մեյդան գցելուց այն կողմ, օգտագործեք իրա ստերը, որ այս անգամ էլ դուք իշխանության գաք։ Մենք լիբանանացող երկիր չունենք։ Այ դա կատարյալ կրկես է։ Երբ որ դու քո երկրում, այ այսքան տոկոս ինքնիշխանություն չունես։ Ամբողջովին առնելու են չլեն։ Ու իրանց հիմնական նպատակը Արցախյան խնդիրը այնպես լուծելն է, որպեսզի մաքսիմալ վնաս հասցնեն Իրանին։ Իրանց вообще հետաքրքիր չի, ձեզից քանի հոգի կմեռնի, քանի հոգու հետ ինչ կլինի, թուրքը կմտնի, չի մտնի, вообще պետքերը չի։ Այսօր, հենց այսօր Ամերիկացու вообще պետքը չի եղել, ինչ է եղել քրդերի հետ Սիրիայի հյուսիս-արևելքում եւ Իրաքի հյուսիսում, իրանք իրար տենց կապված են։ Ես գիտեմ, որ դուք այտենց ԱՀԾ-ի շուրջ այտենց կանգնած քֆուրներ բաներ այդ, չգիտեմ, ոստիկաններ քաշքշել ես կոմ, հա, դրանով շատ տարված եք, բայց դա քրդերի դասը չսովորելը Սիրիայի եւ Իրաքի մեր վրա շատ թանկ է նստելու։ Այսօր ուրեմն Սիրիայի հյուսիս-արևելքի քրդերը, որոնք ամբողջ պատերազմի ընթացքում համագործակցել են ԱՄՆ-ի հետ, ՆԱՏՕ-ի հետ, ընդդեմ Ռուսաստանի Դաշնության, համաձայնության են եկել նույնիսկ թուրքերի հետ համագործակցել են իրենց առաջնորդներին, ում ցուցակագրել Թուրքիան տվել է իրանց ձեռքին, հանձնել են թուրքերին։ Ականջի Արցախյան ու որոշ գեներալների, որոնք սուսիկ-փուսիկ այսեն զիփր այսեն քաշեն նստել են ձեն չեն հանում։ Ձեզնից ազիզ տղեկ են ընդեղ կռվել, սաղ կյանք է, որ սենց 60-70 տարի, սաղ կյանք ամեն օր Ղարաբաղի կռիվ, ամեն օր ազատամարտ է իրանց մոտ։
Թուրքիան այսպես լիստոչիկ այսպես սինուս արկել էր, դե Բոլթոնի կարիքը չէր եղել։ Չերես ամերիկացի փոխանցել էր քրդերին, որ Ասադի դեմ դուրս գան, այ անտդ նշել եմ, չէ, հյուսիս-արևելք, այնտեղ որտեղ Սիրիայի գազի պաշարների 50%-ն է, նավթի պաշարների 90%-ն է, այնտեղ քրդեր են ապրում։ Ձեզնից ավելի ազիզ տղեկ, ավելի հարուստ, ավելի զինված, ավելի ջոգող, հա։ Իրանց առաջնորդներին իրանք հանձնեցին։ Ասացին, որ վсё, մենք գնում ենք պետություն կառուցելու, հեսա մի կտոր այնտեղ արդեն Իրաքի Քուրդիստանը չուզ լինի այտենց անկախ պետություն չի, իրար հետ կմիանանք, մանրից այնտեղ Թուրքին էլ։ Հանձնեցին։ Հիմա Թուրքիան Սիրիայի տնտեսության այն գոտիներում, որտեղ իր իգիլականներ, թրքախոսներ, սունի արաբներ, որոնք համագործակցել են իր հետ, սիրիական այսպես կոչված օպոզիցիայի անդամներ, որտեղ իրենցով են բնակեցված այդ տարածքները, բնականաբար քրդեր, եզդիներ, հայեր, ալևիտներ, դրուզներ քշելուց հետո, քշել չէ, արտաքսել, ինչ են ասում, արտագաղթացնել, սպանել, ոչնչացնել, կոտորել, իրաց տները մտել ապրում են։ Թուրքիան այնտեղ հիմա իր փոստային, իր պետական փոստային ծառայությունների գրասենյակներն է բացում այս բոլոր շրջաններում եւ ստիպում է, որ բոլոր փոխանցումները, բոլոր առևտրային հարաբերություններում, բոլոր գործարքներում, բոլոր արտահանումներ, ներկրումներ, վճարումները կատարվեն թուրքական լիրայով։ Ինչի հետևանքով ընկել է սիրիական փաունդը, ինչի հետևանքով սիրիացիները քաղաքներում սոված սատկում են, այն 83%-ը, ինքը իր 20%-ին տեր է։ Ու այսօր արդեն ամերիկացիներին ասում է, եթե դու ուզում ես համագործակցություն Սիրիայում, որ ասենց Իդլիբը ասենց թեժացնեն բան, հիշեք, ես ձեզ նշեցի, որ Շոյգուն եւ Լավրովը վերջին րոպեին հետ են կանգնել Անկարա իրանց կատարելի կայցից։ Այդ նշանակում է ոչ մի համաձայնություն պրինցիպի չի լինելու։ Այս գործունեության պատճառով։ Եվ այդ հոդվածում նշված է, որ այս կատարվածը ու այս թուրքական լիրայի ներդրումը կոչվում է ֆինանսական անեքսացիա։ Սա շատ կարևոր է, որ լսեք, մի գնացեք, Նիկոլ Քլնգելուց մենակ ինձ մի լսեք։ Այս բաները լսեք, որ հետո չնայեք ուրիշ բաներ, ասեք քո մասին էս են գրում, են գրում։ Որտեվ այս բաներն եմ ձեզ պատմում, ոչ թե այն բաները։ Որտեվ Թուրքիայում Ղարաբաղում երբ որ գալու են համակեցության կարգավիճակով ապրեն, այս սենց ալնելու ձեր հալը։ Սկզբում հրահրելու են, իրանք սադրանք են կազմակերպելու հայաբնակ շրջաններից, իբրև թե հայերը կրակեցին ադրբեջանցիների վրա, իսկ այնտեղ կամերաներ դրված չի, որովհետև ձեր խուճուճը խաղաղասեր է, ու Սանկտ Պետերբուրգի, Ժնևի, Վիեննայի պայմանավորվածություններից հրաժարվել է, չի լինելու որևէ փաստարկ, որ ցույց տա, որ Թուրքի կազմակերպած սադրանքն է։ Այդ գործը ապացուցելու Սիրիայում մինչև հիմա ռուսական զինվորությունն է անելուց եղել։ И то не всегда, որտեվ ամենտեղ չի, որ իրան կարան մտնեն։ Ասում է սրանք սադրանք կազմակերպեցին։ Ես չեմ կարող ժամանակ տրամադրել ձեզ հարգելի ՆԱՏՕ եւ ԵՄ եւ ԱՄՆ-ը։ Ես անպայման պետքա գնամ թիրախի տակ գտնվող իմ խաղաղ բնակչությանը, որոնք խաղաղ չեն։ 1 միլիոն ադրբեջանցի, Ղարաբաղի ադրբեջանական համայնք։ Իրանք չզինված չեն գալու։ Ես պետքա իրանց կյանքի իրավունքը գնամ պաշտպանեմ։ Ոնց է պաշտպանում կյանքի իրավունքը, մտնում է հայկական գյուղեր, մտնում է հայկական քաղաքներ։ Բոսնիայի պատմությունը կարդացեք։ Հետո իր շրջաններն է ստեղծում։ Այդ շրջաններում ամեն ադրբեջանցի կռվող անմիջապես իր վերաբնակիչ ընտանիքին կանչում է ուրիշ գեղերից շրջաններից, ասում եք ստեղ ապրեք։ Հայի տուն մտել է, հայի այգու մեջ ապրում է, հայի տան մեջ ապրում է, կոտորածից հետո էլ է սենց եղել, կոտորածի ընթացքում էլ ու առաջ էլ, բայց քանի որ դուք այտենց դուբինա ենք դարել ես ազգը, հիմա շատ կարևոր է այտենց բան, կաստում շլվար խոսալը, մոռացեք, դες թարմացնում են, այս դարի կտրվածքով, այսօր ասա կատարվում։ Հետո այդ շրջաններում վերաբնակեցված թուրքերը թրքախոս սկսում են հատուկ ինքը որտեղ նենց տարածքները Թուրքիան այսենց գրում, գծում, այսենց սիրում, գրավում, որտեղից կարաս չերես սահման մտնես Թուրքիա դուրս գաս, մտնես Ադրբեջան դուրս գաս, ապրանք տանես, բերես, վաճառես, ճանապարհների վերահսկողությունը ինքը կատարի, ուրիշ ազգ մտնի կդրի գյուլի, կկոտորի, կամերայով կնկարի ցույց կտա, թե ոնց ասենք մի հատ քուրդ քաղաքական գործիչ կնոջ 16 ժամ, ինչ ասես չարեցին, քարերով խփեցին, սպանեցին, վիդեոն գցեցին YouTube, ինչ որ ամերիկան ոչ մի բան չի անում, չէ՞ դրա դեմ։ Հանգից իրանց համար շարունակում են իրանց սևերով ձեզ զբաղացնել։ Հա, իրիք չի իրանց է զբաղացնում, էլ դուք էլ եք սկսել դրանով զբաղվել։ Սևամորտների խնդիրը շատ ավելի մեծ խնդիր է Հայաստանը բնակ պրադվինուտիների համար։ Երբ որ իրանք սկսում են արդեն դե ֆակտո ապրել այդպիսի թուրքական կյանք, այսպես ասած, ինքը սկսում է թուրքական փող, ադրբեջանական փող մտցնել։
ու դու դառնում ես ոչնչություն, դա կոչվում է շրջափակում, այսօր Սիրիան շրջափակված է, Քրդական տարածքները դեռևս այս թուրքական լիրայի հարձակումից ինչ որտեղ պաշտպանված են, այն 800 զորքը, որ Տրամպը թողել է այդ նավթի դաշտը պահպանելու համար, հա, այնտեղ դրա շրջակա միջավայրում մտած մի քանի պաշտ քուրդ է մնացել, որոնց թվում է իրանք հենց այնտեղ կմնան, այդ նավթի բիզնեսից 2 կոպեկ կառնեն, կապրեն, իրանք հենց մտածում են հեսա Քուրդիստանը իրանց սինի վրա բերելու են նվեր տան։ Թուրքը այսօր ամերիկացուն ասել է, եթե դու ուզում ես, որ ես շարունակեմ Իդլիբում չարություններ անեմ, ասենք ռուսներին թույլ չտամ, որ M4 տրասայի վրա ինչ-որ վերահսկողություն իրականացնեն ու փագեն вообще այդ մայրուղին։ Ուրեմն նենց պետք է անես, որ այս քրդական շրջաններում եւս թուրքական լիրա մտցնեմ աշխատացնեմ։ Հիմա քրդերը խոճապի են ընկել, հյուսիսի, Իրաքի հյուսիսի քրդերի հետ համաձայնության են եկել, բայց եկեք դիմենք ամերիկացիներին, որ ոչ թե թուրքական լիրան մեզ պարտադրեն, լավ ախպեր, սիրիական ֆունտը չեք ուզում, կլինի մենք ամերիկյան դոլարով։ Ամերիկան ասում է, ես կմտածեմ, հա, կուշտը սովածին մանր է բրդում, քան ինքը մտածում, հա, այսօր առավոտ Թուրքիան գնացել է հյուսիսային Քուրդիստանում, Սիրուն սկսել է ռմբակոծել քրդերին, հանգիստ, առանց ոչ մի պրոբլեմի։ Ամերիկացին ասում ես ինչ ես ասում, ես ինչ ես անում։ Ասում է, հա, թուրքական լիրան պետք է մտցնեն, ոչ թե Սիրիայի քրդերը Իրաքի քրդերի հետ ունենան նույն արտարժույթով բիզնես անելու իրավունք։ Կդնես տեղից թուրքական լիրան, այնտեղ թող ոբշեմ, լինի թողը Իրաքի փող թողը լինի, բայց իրանք նույն currency չեն ունենալու։ Որտեվ սիրիական արտարժույթը ֆունտ դեռևս ընդունվում է Իրաքում։ Թուրքիան այսպես կտրում է։ Դրա հաջորդ սերիան ինչ է լինելու։ Հույները, որ ասում են թուրքը, որ խոսում է խաղաղությունից պատրաստվիր պատերազմի, տոչնի բռնում է մեր այսօրվա իրավիճակի մասին։ Հարգելի ընդդիմադիրներ, ինչպիսի կուսակցություն էլ ներկայացնելուց ելնեք, ինչպիսի ուժգնությամբ էլ 2 տարի գոռացած, ղժացած, հավայի էշացած ելնեք։ Ինչքան էլ որ այս 2 տարվա ընթացքում ինչ որ մի ձյաձյայի տակ մտածել նեք, okay? Sorry for the expression։ Սա է այն միակ պատկերը, որի շուրջ դուք պարտավորված եք, ոչ թե պետք է միավորվեք, դուք պարտավորված եք միավորվելու, եթե դուք ուզում եք, որ լինի քարտեզի վրա Հայաստանի Հանրապետություն, որտեղ դուք առհասարակ որևէ կարիերա պետք է կառուցեք, ինչ-որ ամբիցիաներ պետք է ունենաք, որովհետև Թուրքիան պատրաստվում է համապատասխան գործողություններ կատարել և Էրդողանը շարունակում է մանևրել և մնալ իշխանության։ Ու ամենացավալին այն է, որ եթե նույնիսկ Էրդողանը չմնա իշխանության, եւ եթե նույնիսկ այնտեղ ինչ որ կուդետայի հիմքեր լինեն, որտեղ այսօր ես կարդացի թուրք փորձագետների, որոնք գտնում են, որ վերջին նայեզները օպոզիցիայի դեմ օգտագործելով կարանտինի արտակարգ իրադրությունը հանուն Էրդողանի թիմի քաղաքական շահերից անօթա չէ հնչում։ Փողոցներ է հանելու ամբողջ ընդդիմությանը, ընդհուպ մինչև իրենց հանրապետական կուսակցությանը, որտեղ Դավութ Օղլուն այսպես բավականին հզոր ուժ է իրանից ներկայացնում, մնացած օպոզիցիոն կուսակցությունները, որոնց մեծ մասը արդեն շրջաններում մարզերում, արդեն ունեն իրենց մարզպետներին, եւ իրենք պահանջելու են, որպեսզի Էրդողանը չմնա մինչև 2023 թվականը, լեգիտիմ ձևով իշխելու, Կոկոլ ջան, հա, այլ այտենց ասելու են ախպեր ջան, արտահերթ պարլամենտական ընտրություններ, представляешь, Կոկոլ, հասկանում ես։ Նույն ֆինտով լուշկեքն է։ Իրանց դեպքում բայց Կոկոլ ջան ու մնացած ընդդիմություն, նույնիսկ եթե Էրդողանը գնաց եւ այլ ուժեր եկան իշխանության, ռազմավարությունը Հայաստանի հանդեպ Նախիջևանի, Արցախի, Կիպրոսի, Արևելյան Էգեանի, Արևելյան միջերկրականի հանդեպ չի փոխվելու առհասարակ։ Իրանք ռազմավարությունը, իրանց ազգային մտածելակերպը, ինչու իրանք անվանում են ազգային շահ։ Իրանք վառ են պահում այդ կրակը, այդ կրակին ոչ մի քաղաքական ուժ չի կարա ֆուանի, այսինքն գա իշխանության հետ ֆուանի ու տենց մարի։ Հնարավոր չի դա։ Եթե Ամերիկայի դեսպանը ձեզ այտենց խուճուճին այտենց բաներ է ասում, այտենց խուճուճները արդյունքում այտենց է ուղեղին չի հասնում, որ լավ նստի մտածի։ Դա չի նշանակում, որ ամենը ձեզ ինչ որ երաշխիք է տալիս, որ 100% նախ այնտեղ կլինի իշխանափոխություն, եւ երկրորդը, որ այդ իշխանափոխության արդյունքում լինի դա Ադրբեջանում, թե Թուրքիայում ընդ որում, իշխանության կգա այնպիսի ուժ, որը կունենա նույն ժողովրդավարական, խաղաղասիրական տրամադրությունները, ինչպես որ դուք ձեր թավիշը, որ այնտեղ եւս սիրում են Գանդին, որտեվ Գանդին դա միջազգային բլա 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 գլողով, no, Գանդին դա մի բան է, որը պաշտպանում է Թուրքիայի որպես մուսուլման պետության սուվերենությունը եւ գտնում է, որ ԱՄՆ եւ Անգլիան չպետք է միջամտեն իր գործերին։
Դա է Գանդին Թուրքիայի կտրվածքով։ Գանդին Ինչ է Գանդին Թուրքիայի համար։ Ամենևին նույնը չի այն Գանդից, որի արձանը փորձում են ձեզ ծախել Հայաստանի համար։ Այն նույն ընտանիքը, որի մասին զազրախոսությամբ զբաղված, դուք է սիրուն կարդում եք, հավայ հավատում եք։ Էս է իրանց ցավը։ Իրանց թվում է, որ այսքան տարի զղտկվել են փողեր Սորոսից, մնացած կառավարություններից, ԱՄՆ, Շվեդիա, Գերմանիա, Անգլիա, որպեսի գնան եւ թուրքական այն կանոնների հետ հաշտեցման ծրագրերի մասնակցեն հերիք չի։ Դեռ իրանց հետ տանեն մատաղ սերունդ ուսանողների, դա պետական դավաճանություն է, դրանով դուք սաղդ պետք է դատվեք։ Ով որ Թուրքիա հետ որևէ գործարքի է գնացել, սաղդ պետք է դատվեք։ Կամ իրանք պետք է դատվեն, կամ մեր ազգը պետք է կոտորվի։ Որտեվ Թուրքիա հետ խոսալուց չկա այլ ընտրանք։ Չկա խաղաղասեր թուրք, չկա տենց բան։ Ու ոչ ոք իրավունք չունի, իրանց NGO շնիկական ինչ-որ կայֆերը բերի ու վերացի պետական արտաքին քաղաքականության։ Իրանք կարան որպես մարգինալներ, միթավոր մի կոյկի վրա անգած թթվածնի մասկով, որտեղից բանը, թուրքական, ինչա, շարբատ լոխումա գալի մտնում իրանց թոքերն ու ջիգարները, թողը տենց մասկով պարկեն ու շնչեն։ Լոխումա վիրուս թող կոչվի, լոխերի համար ձեր նման, հայրենիք ծախածների համար։ Բայց այդ սիլիբիլիները այդ այն կանոնների բերեցին հասցրեցին նրան, որ մի ամբողջ մատաղ սերունդ փողոց է փակել ու դաժե մի վայրկյան չի մտածել իր ազգային անվտանգության մասին։ Չնայած իր սահմանների 83%-ը շրջափակված է երկու պատերազմով սպառնացող պետություններով։ Ու սա ընդդիմությունը փողոց փակած։ Ու Սերժ Սարգսյանի անունը չգիտեմ ինչ տվող, ու Ռոբերտ Քոչարյանի անունը չգիտեմ ինչ տվող, ու իրաց չսատարող 2 տարի ամեն տեսական օրինականություն իրենց հանդեպ, իրենց ընտանիքների հանդեպ, գեներալիտետի հանդեպ, ձեր երեսից գյոզալ գեներալներ ինքնասպանություն են գործել անասուններ։ Հələ մի հատ պետք է սիրուն խոսանք ձեր հետ։ Այ ոնց թքել եք այնց պետք է լպստեք ներողություն խնդրեք։ Ու չասեք, էս ինչը կարա անդիմություն լինի, էս ինչի չէ, որտեվ ես ժողովրդի հետ եմ, դու ոչ մի բանի հետ ես։ Դու ոնց կարաս Նիկոլի Ստերը իրա ձեռից էստաֆետի պալեչկայի պես վերցնես ու ասես, որ դու նույն մարաթոնն ես վազում, որի վերջը Արցախի հող չի հանձնվում։ Ու Թուրքիայից մեր պահանջատիրությունը չի մսխվում, ու մեր դիվանագիտական առավելությունները ձեռքբերումները չեն մսխվում։ Դուք նույն Նիկոլի փեդն եք ձեռից առնում, այն նույն փեդի, որի վրա ինքը թքել է հեսա, արդեն թքել է։ Ու դրա համար է ձեր հետևից ընկել, հրապարակում էլ մարդ չի մնացել, որի հետևից չընկնի։ Դուք որ դուս եք գալիս ասում եք, մենք Արցախի միջազգային ճանաչման համար ենք ուզում աշխատենք։ Դա նշանակում է, որ դուք Լևոնա Նիկոլիզմից եւ Սորոսիզմից, որոնց հետ դուք փողոց եք փակել, աղանդիզմից, առհասարակ, պետք է ամբողջովին կտրվեք։ You can't eat the cake and still have it. Մենք պետք է ունենանք ազգային ռազմավարություն, որի շուրջ հավաքվում են բոլորը։ Չեք կարա միանաք, ուրիշ գործարքների մեջ եք, մանավանդ ԼՀԿ-ն, ասեք իմանանք, ասեք հիմիկվանից տշենք թռնեք, ինչ եք այտենց տանջվում։ Մենք չունենք այտենց սուետայաների հետևից ընկնելու ժամանակ։ Որտեվ թուրքը նի то что քնած չի, խնդում է ձեր վրա, լոխի պես խնդում է ձեր վրա, սա աշխարհն է ձեր վրա խնդում։ Պարսիկը նաև вообще ասում է չհասկացա։ Հիմի գան մեզ խփեն հուլիսի կեսերին։ Մենք այս լոխումներին է պետք է բանանենք, տիրություն պետք է անենք։ Իսկ ռուսը ձեզ ինչի պետք է տիրություն անի, որ չեն ասում, բայց ռուսը ինչի է թողում, բա դուք ինչ եք թողել։ Դուք որ թողում եք, ռուսը ինչ անի, հելի վազելով գա գրկից ես, բարուրը փոխի, տակները թե կարել։ Դե հել եք ասում եք այտենց հաստատված, կայունացած ընդդիմություն ենք, մենք արել ենք հեղափոխության արժեքները, մանավանդ հայրենիքը։ Կադրովի հետ նկարված մարդը հեղափոխության արժեք է խոսում։ Մի հատ էլ բան արա, մի հատ էլ զանգի կադրովի հետ աղբերես, էլ մի հատ խոսա բանի մասին, այդ հեղափոխության արժեքների մասին մի հատ խոսա, տես ինչ ռեակցիա է տալի հնգերդ։ Թե կխույվորի կոնկրետ, կասես ինչ ես խոսում, չոտի նիսյոշ արա, հա։ Էս ինչ մի տենց double, triple, սաղը ձյաձեր դարած, հեսա մենք, ընենց վարչապետ մարդկա մի հատ լավաշա թխում պատմում է դատախազի սխալները իր հայտարարության մեջ, տո լավ է արա։ Կաստում շլվարը թանից պարծիվք եք հակի հել գնա փողոց։ Ինչ մի նստել ես կաբինետում բան ես գրում, լայք ես հավաքում։ Կուսակցությանը դիանամ թե անդամներն է գալիս են, օ ինչ ճիշտ է գրված բան, սես բաներ։ Вообще դուք այսօր գրելու ժամանակ ունեք, սաղդ նստե գրում եք։ Ինչ եք գրում։ Ես ուրիշ երկրում եմ հասկացանք, դուք այդտեղ նստած ինչ եք գրում, այն տղամարդիկ արա։
Հելը գնացեք այդ մյուս ընդդիմության այս ասածներս նստեք բացատրեք, ասեք, էսի չես խոսում, էսի անեյան տվեք մի հատ, բացատրեք, երեսներին ասեք։ Չկար այդքան։ Մարդը մի կլավիատուրը գրկեն նստել եք։ Ու պարզվում է, որ կա փաստորեն հայտարարություններ են արվել, կա դաշինք, կան դաշինքներ կարելի ասել։ Կուսակցություններ կան, ուժեր կան։ Ես բնականաբար ողջունում եմ, որ Ծառուկյանը հիմա դրսում է, ազատ է։ Բայց ես չեմ ողջունում, որ մեր ազգային ժողովում նստած են 87 հոգի ոչխարներ, որ մեր երկիրը, որը հիմա պետքա սենց առյուծի քաջությամբ թուրք խփելուց լներ, ինֆորմացիոն դաշտում թուրքական ապատեղեկատվություն պետքա սենց կիզակետային էս խփել մեկը մյուսի հետ ոչ մի Ղարաբաղի ադրբեջանական համայնք չխլվելար, ոչ մի թուրք, ոչ մի հայտարարություն չաներ։ Արա հույներն են դաժե այստեղ հոդվածներ գրում, որ ասես բրթում են հայրին, արա արթնացեք, թուրքը գալիս է։ Հույն ժողովուրդը, որ համ ՆԱՏՕ-ի մեջ է, համ Իսրայելի հետ, ԱՄՆ-ի հետ նորմալ more or less հարաբերություններ ունի, դաժե թուրքերի հետ հարաբերություններ ունի, ապրոս է անցկացնում, ապրոս անցածների 56%-ը ասում է ես դեմ եմ Թուրքիայի հետ դիվանագիտական լեզվով խոսալուն, թուրքը մենակ մի լեզու գիտի, ուժի լեզուն, ու ցամաքային սահմանի վրա 83%-ը հարցում անցկացրածների, ասում են կառուցում եք պատ, դաժե հույնն է պատ կառուցում, մենք խաղաղասիր ենք, մենք հրաժարվում ենք բլա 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 ու չկա Սանկտ Պետերբուրգի Վիեննայի Ժնևի պայմանավորվածությունը, դա մեր պատը պետք է լներ։ Հույնը պատ է կառուցում, դու ինչով ես զբաղված այ ախմախուհի։ Սիգարետների գործի ծառեր փողերը, ադամանդների ծառեր, զենքերի ծառեր, հերրատդ քաշի գնա իսկականից։ Դու եք քո ղժղժ հայվանանասուն մարդն են։ Դավաճանների հայվան, չեմ կարող ոբշեմ, ոչ ինձ գրեք թեխիս են, սենց չեմ խոսում, անենց եմ խոսում։ Հիմա ես ձեզ հայմատելու եմ հայտարարություններ, այսօր հայտարարություններով են հանդես եկել, միակ սենց հետարքիր բան, երեկ չառաջի օրն են, ես տեսա, որ հոյդա, հայրենիք, բհկ, ինչ-որ սենց դաշինք են կազմում, իմ համար, երբ որ լսում եմ դաշինք են կազմում, կներեք ինձ Եվրոպայում ապրող մարդու, մենք որ լսում ենք դաշինք, նշանակում է, 3 խումբ հանդիպել են, ռազմավարությունը մշակել են, նույն ուղղությամբ գնալու են, один за всех и все за одного սկզբունքով։ Այսօր հայտարարություն է դուրս գալիս, որտեղ խոսում են, դառնում է հայրենիքը, հոյդան, Եվ մեկ Հայաստան կուսակցություն, ես չգիտեմ ԲՀԿ-ն ինչու է ցուցակում, չի անկախ նրանից ԲՀԿ-ի ղեկավարը ԱԱՑ-ում էր այդ պահին, չգիտեմ այն մեկը որտեղ էր, մեկը որտեղ էր, շատ էսպես խառը սիգնալներ եք տալիս, մի տեսակ անհասկանալի, որովհետև մեր համար դա պետք է ընթերնելի լինի, այս դուք ձեր համար չեք գրում էլ այդ բաները, իսկ գիտեմ դուք շատ եք ուզում իշխանության գաք, բայց դաժե իշխանության գալուց դուք ձեր համար չեք գալիս, դուք մեր համար եք գալիս իշխանության, այսօր տենց բաներ անելուց, անենց արեք, որ դեմոսը ձեզ հասկանա, Օխլոսը всё равно չի հասկանում։ Այդ մի դեմոսն է մնացել, պատտված ձեզ պաշտպանում եք, պաշտպանած ձևն է ձեզ դուր չի գալիս, ակազվիցա, այտենց ինչ-որ տենց, ոբշիմ, հիմա ես ձեզ պատմեմ սիրուն, համեմատենք, այս 3 խումբն է հայտարարություն արել, Վերնատունն է հայտարարություն արել և ՀՀԿ-ն է հայտարարություն արել, կատարվածի մասին, ես ձեզ այս վիճակը, որ ներկայացնում եմ, Սիրիան եմ պատմում, Արցախ, են մնացած խնդիրներ, ես էլ կորոնավիրուսին չեմ էլ անդրադարձել, օքեյ, դուք այս վիճակից հասկանում եք, չէ, որ միակ ելքը Նիկոլ հեռացի գոռալն է։ Այսօր ով է Նիկոլ հեռացիր գոռացել։ Ու մենք համատելու ենք այս 3 խմբերի հայտարարությունները, ու մենք հասկանանք ով ինչ է ուզում, ով ինչի համար է ստե հավաքվել։ Ընդդիմադիր 3 քաղաքական ուժերը, այնտեղ երկար պրեամբուլաներ կա, բոլորի մոտ էլ, ես կդնեմ բոլորն էլ կկարդակ, ես տեղ ուզում եմ լսենք այս վերջին մի քանի տարբերությունները։ Ուրեմն նշածս եռյակի մեկ Հայաստան Դաշնակցություն եւ հայրենիք Կուսակցության, հələ չենք սովորել անունները, օքեյ։ Վերջում, պատմում է սաղ պրոբլեմները այս կողմ, այս մի քիչ համեստորեն են հանդես գալիս Արցախյան հիմնախնդրի մասով բան, ու ասում են, պահանջում ենք գործող իշխանություններից դադարեցնել շաս, երկրում ճգնաժամը խորացնող ռեպրեսիվ գործելավոճից Եվ անհապաղ վերադարձնել, պետք է գրեք հրաժարվել երկրում ճգնաժամը խորացնող ռեպրեսիվ գործելավոճից եւ անհապաղ վերադարձնել գործընթացները քաղաքական հարթություն։ Okay Google, այս մարդիկ 2 տարի առաջ որտեղ էին։ Do you have any idea who you're talking to? Դուք Նիկոլին պահանջում եք, how exactly, ոնց եք պահանջում? Հոյդա ջան, ոնց ես պահանջում? Can I see? Բարերով ես պահանջում։
Հայրենիք ջան, ոնց ես պահանջում։ Ինչ որ թիկնազորի պետի է ձերփա։ Ինձ կարեք մեսեջ չգրեք այս ժամին։ Մեկը կա անդադ մեսեջ է գրում։ Jesus Christ։ Ոնց եք պահանջում։ Ասենք դուք ոնց եք պատկերացնում։ Դուք սա գրեցիք, սա նորություններով գնաց, հիմա Նիկոլը կարդում է, ինչ է դրանից առաջանում։ Իմ պատկերացմամբ, ոնց որ կատարվում է այս երկրներում, ոնց որ կոկոլն է, ինքը ասեմ, ինքը իրավազանց է, ձեր մեջ իրավաբաններ կան, մի 15 բաժ կա, որ սաղդ կարակ նստած սիրուն բացատրեք, այս բան ես ձեզ զանգեմ, աղբերականով սիրուն բացատրելով, թե ինչպիսի իրավազանցություններ է գործել Նիկոլը հատկապես իշխանությունը զավթելուց։ Ինչի ես տեքստում ստեղ չի երևում դա։ Սա նշանակում է, որ դուք արտախորհրդարանական ուժերով այսօր ԱԺ-ի հայաթում գցած պետք է լինեք, նույնիսկ ջրի մեքենաների ու չգիտեմ ինչեր, այսինքն դուք պետքա դուք այնպես ջոգող տղեկ եք, ձեզնից ոմանք վախտին ջրի մեքենայի խադավիկել են աշխատել ԱԱՑ-ում, չէ՞։ Դուք պետք է հասկանաք, չէ՞, այս անտերշները ինչ լեզվով են խոսում։ Ասեմ, դուք պետք է պատրաստվեք, չէ՞ դրան։ Շենքի ներսում, ԲՀԿ ջան, ոչ թե սիրուն գնում եք այտենց պատմում եք ձեր կյանքի պատմությունը, ինչքան սխալ է Նիկոլը եւ այլն, արանքն երկու հատ նախադասություն, ինչքան վատն են նախկինները, այնտեղ Ռոբերտ Քոչարյանի վրա այտենց խոսակ, Սերժ Սարգսյանի վրա խոսակ, բայց բողոքեք նույն իրավազանցություններից, որոնք իրագործվել են իրանց դեմ։ Ու բնականաբար ռեպրեսիվ մեքենայի մեթոդաբանության շնչին համաձայն մի օրը ձեր վրա է շուր գալու, շուրա եկե։ Հիմա դուք այդ նեղ մաջալին իսկականից դուք ուտեք բան ունեք, ամյունիշն ունեք, ֆրակ բան են, մյուսներին այնպես մեջքից խփեք։ Այդ մարդկանց այնքան են մեջքից խփել, ցավները տանեմ։ Հասկանում եք, այնտեղ այնքան պուլե է դրած, այնքան դանակ է խրած Քոչարյանի մեջքին, Սերժի մեջքին։ Այդ արդեն զրահաշապիկ է դարը կյանքեր ջան, դուք ինչ ուղղությամբ եք կրակում, խիարա։ Դատախազը խեղճ Հարիֆը, это մի իրա տեսակի, այդ դատախազը, այնտեղ Արայք Հարությունյանը Ղարաբաղի, Արմեն Սարգսյանը, երևի ճանաչում են քույր գերիներ, երևի քույր գերի քաղաքներ Նիկոլի ձեռը։ Մի քիչ էլ ագնն։ Հələ որ չենք անդրադառնում։ Իրանք գերիներ են իրանք։ Այդ գերից ինչ եք ուզում։ Նստել է սիրուն շարադրությունը Նիկոլի գրած ձեռը դրած, սիրուն կազմել է, բանտած կարճում է։ Ինչքան վատնա Ծառուկյանն է, օքեյ։ Դուք էլ նստել եք սենց սիրուն լսում եք։ Չկար այդ ԿՊ-ի սիրած այդ գունավոր գազի բալոնչիկներից բան չկար, կամ ասենք կարեք դրա փոխարեն խոսքի սաղը խունկ եք վերցնում, եկեղեցու խունկ, չէ՞, նոր նա խաչորհնվել է գմբեթի վրա դրել։ Խունկը վերցնում եք, սիրուն սենց աղոթքը միացնում եք, նարեկացին սենց քոքում եք մի հատ, սաղով իջնում կանգնում եք ազգային ժողովի ամբիոնի կողքը ու գոռում եք, արեի հայվաններ, ոնց թե արտակարգ իրադրությունը օգտագործում եք քաղաքական ռեպրեսիաների համար։ Ես գերի մարդը մեղ չես պատանդին հանեք գցել եք այս գլադիատորսկի բիտվայում բան։ Հա, դրեք կանգնես ինձ խեղճ ու կրակ սենց կարդում եք կյանքից զզված էլի վաբշե չակրաները սաղ անջատած է մեջը։ Անդե կանգնում սիրուն գոռում եք, կակրած 2 օր առաջ ՄԱԿ-ի ղեկավարը հայտարարություն արել, որ կան այդպիսի երկրներ, հա։ Ոնց է սիրում տենց բան անել Նիկոլը ասում է, կան դավադիր ուժեր, հա, կան բանդաներ բան, տենց բան է ասել, որոնք արտակարգ իրադրությունը օգտագործում են քաղաքական ռեպրեսիաներ իրագործելու համար։ Դա նշանակում է, որ տարբերություն կոկոլնոց Հայաստանի, մնացած քաղաքակիրթ աշխարհը, այդ նշանակում այն իրավունքի համար ուշքները գնացող բան են, Ավստրալիայից, Նոր Զելանդիայից, Ճապոնիայով, ինչով հանդերձ դեսպանատները բան, իրանց մոտ այդ alertness-ը կա, իրանք կարդում են այդ տորությունները։ Հիմա պատկերացրեք, ասենք Ճապոնիայի դեսպանն է, ԵՄ-ի դեսպանն է, բանն է, արդեն կարդում են այդ ՄԱԿ-ի այդ հայտարարությունը, ֆիքսված է իրանց մոտ, իրանց մոտ այտենց բան է։ Անդե կոկոլ-մոկոլ բան չկա, այնտեղ կոնկրետ sense իրավական դաշտը սիրուն գծած է իրանց ուղեղներում։ Դուք էլ հելնում եք, կանգնում եք այդ ամբիոնի մոտ ու սկսում եք այդ բաները ասել։ Ոչ թե մենակ այնտեղ Ծառուկյանը պատմի ինչ ազիզ տղա է, ինքը ժողովրդի ջան, ժողովուրդ ջան, ինքը սենց արեց, ինքը նենց արեց։ Պարոն Ծառուկյան ջան, ուրիշ ազիզ տղեկ, ազիզ մարդիկ ցելի Արցախ են ազատագրել, կյանք ջան, ու իրանց այսօր ուրանում են, հասկանում ես։ Հող ազատագրած իրանց հետույքները փրկած մարդկանց, որ կարող է իրանք չծնվեին, այդ մարդիկ, որ այդ քայլին չգնային, այդ ազատագրման քայլին, պրիչոմ փոքրամասնություն են եղել։ Այն տղամարդիկ ու են իրանց ժառանգները, որ այսօր իրանց յանը մերժում են, հանգիստ իրանց կնանոց քնջում վերընկած են եղել։ Նրանք ամբողջ անվտանգություն հող են ազատագրել տվել ձեռքերը, իրանք պրիզնատ չեն գալի, դու ուզում ես օքո փողը պրիզնատ գան, ցավը տանեմ։ Լավ էլի։ Այդտեղ դու պետք է առաջնորդ դառնաս, ասես ժող ջան, հո, պես ինչ եք անում, մի րոպե, մի տեսյան, մի տենյան։ Ու դարվում ամբիոնի մոտ, ու թույլ չեք տալիս որ դատախազը մոտենա ծանրաձողին։
Ասում եք ախպեր ջան, ծանր է քո համար, մեղություն մի քաշի մենք կբարձրացնենք։ Այդ խունկը ծխացնում եք, նարեկացին երգում է, դուք գոռում եք ձեր ճիշտը, դրսից հոյդան, դրսից հայրենիքը, մեկ Հայաստանը, այն մնացածները, որ այսօր լավաշ գրերով էին զբաղված։ Վետոն ադեկվատները, որ դուք իրանց պետք է խնդրեք։ Միքայել Մինասյանն ենք, որ դուք իրանց պետք է խնդրեք, ՀԿ ենք, որ դուք իրանց պետք է խնդրեք, հա, որտեվ դուք եք ներխորհրդարանական ուժը։ Սա հավաքվում եք ախպեր, իշքան ջրի մեքենա ուզում ա գա։ Ու այդ կադրերը, ոնց որ ասենք, ոնց էր Սասուն Միքայելյանն ու Էդմոն Մարուկյանը հական իրար։ Կստացի, ինչ հավես է, որ Սասուն Միքայելյանը այսօր չկար։ Հետաքրքիր է։ Anyway, այդ կադրերը ես տեսել եմ ավստրալիական նորություններում։ Ամբողջ աշխարհը ձեզ տեսնելու էր, պարոն Ծառուկյան ջան։ Դուք եկեք այդ ժողովուրդ ջան ասելուց մեկ էլ մի բան էլ մտածեք։ Այդ ընտրությունները, որի արդյունքում դուք եկաք իշխանության, հա, ասենք որպես յանում թե ընդդիմություն, ու կոկոլը ձեր գլխի վրով քայլելով, հա, ձեր շշերը, ձեր ջրի շշերը տան սիրուն խմեց ու հետո հարամեց սաղ, հա, ու եկավ իշխանության, եղել է ընդամենը ոնց ասեմ 52%-ը ընտրելու իրավունք ունեցող մարդկանց չի եկել։ Դու այդ որ ասում ես ժողովուրդ, այն մնացած 52%-ն է դրա մեջ։ Մենք պալյուբոմ մեծամասնություն ենք ջոգում ես։ Դու պետք է մեզը փիլանես, ոչ թե նրանց։ Այն նրանց մեջի էլ 60 քանի տոկոսն է այդ անտեշանը ձեն տվել։ Այդ էլ շատ լավ գիտեք։ Ու հիմա այդքանը չի մնացել, ոնց 7% կար, այդ հակա ՀՀՇ-ական այդ զիբիլը, այտենց է մնացել, որ ճիղես մի քիչ նկարես մի քիչ բան, մի 13% կձգի, մեկ էլ որ հելավ ղժղժած ընդ խուճուճի, չգիտեմ, կողքից լաց եղավ իր մի աղջկա տակությունը կորոնավիրուսից այսքան բացացավ, այն միսունի այսքան իջավ, ես իմ սենց ստեր խոսա, բան, կարող այդ օրը մի քիչ սենց մա քշես, ձգես մի 19-20% գա, սենց արաբ էլի, արաբների ասած կարող է հասնի։ Այդ որ ժողովուրդ ջան եք ասում, ում նկատի ունեք, մենք հեղափոխություն, մենք արդարություն, մենք եսիմիջ, Այս Լևոնի ռասկրուտկենա գնում ինչ է կատարվում, այս դուք չգիտեք, էլի չեք հասկացել, ում համար եք փողոց փակել, ում եք իշ ձևի բերել, կամ հոյդան, կարեք պրիզնատ գաք, որ Լևոնին սիրուն չալաղաժ լավություն է կարել, դժվար է պրիզնատ գալը, հատկապես օվկիանոսից ենքոն վերընկած և քեշ համայնավարության դարիներին մեզի չծկեցին, որ մենք ազատության շունչը բարգևեինք մայր հայրենիքին, տենց էլի, փչացած հեռախոսով մեծացած 4-րդ սերունդ մարդիկ աբսոլյուտն ասես վաբշե գաղափար չունեն ինչա կատարվում տարածաշրջանում, Իրանի վրա էլ իրանց արևին թքած ունեն, հանուն իրանց հայրենիք ամանի, ու ես էշություններ էլի, ասում եմ մի հատ կարտոլ քիսոյի չեն կարում կարգի հրավիրեն, բայց իրանք Օվկիանոսեն անտին մեզի պիտի թելադրեն, թե Ռոբերտ Քոչարյանը, Նիրսիր Սարգսյանը, որքան քեշ ղեկավարներ եղած են, ով աման, Սավի Լևոն Տեր-Պետրոսյանը մեզի չեր ցկեր գոր Հայաստան կայինք, մեզի քաղաքացիության իրավունքեն զրգած էր չի բավեր, հող կնելու իրավունքեն ալ զրգած էր, հասկացար ախտոտ մեկներ, մի մնալ Սավի չարքո Ռոբերտ Քոչարյանը եկավ, ասա որ ինչպես որ գլա սփյուռքահայերուն իրավունքներ չենք դար, սփյուռքահայերը ասկե վերջ պետք է երկու հատ քաղաքացիություն ունենալու իրավունք ունենան, անձնակիր գրելու իրավունք ունենան, հողեր կնելու իրավունք ունենան։ Սերժ Սարգսյանը եկավ եւ ինչ գիտնամ սփյուռքահայերուն բիզնեսով սպաղվելու իրավունք տվավ որոշ ծուրիահայերու Հայաստանի մեջ, որ վերջը Սերժի հասցեն էշեշ բաներ գխոսեին, որ իմ արջևս եւ ցեզիա չբիդներեմ ասպաներու համար։ Աչրորը որ դեղեն չուր գխմեք հաց կուդեք սավի մի տկեր մեջը։ Տկած ադենը կոնե մեջը թույն միտներ։ Աս աբուշությունը որ եղավ հասկացաք որ դուք Լևոնին ջամպա բացեցիք նորեն։ Մեկը լուր չունեք 20 տարի Հայաստանի մեջ ապրած լուր չունեք որ սավի Նիկոլ Աբուշ Ավանագը անոր Կրբանի Տաշկինա գնանալ ախտոտ քանի անգամ կորձածված։ Մարտեսպանն երկուքն է մարտի մեկը ըրած են։ Չենե վրեժ պիտի լուծեք, democracy freedom պիտի պերեք, յանի դուք democracy freedom հասկացողեքն է, ձեր Լիբանանի համայնքին մեջ չպերեք։ Զորով բերան եք բացել տալիս։ Այս հայտարարությունը էս ինչա, պահանջում ենք բլա բլա բլա, հա, վերջում բա, բայց վաբշե թույնը։ Կոչ ենք անում մեր հայրենակիցներին, ինչպես նաև քաղաքական եւ հասարակական ուժերին, համախմբվել ազգային պետական իրական օրակարգի շուրջ, իրական օրակարգի։ Ինչու՞ բա իրական քոնարա, 2 տարիով ինչ է տա օրական, յախկարա։ Sorry, համազգային համախոհությամբ եւ ներուժով հաղթահարել մեր պետականության ուղղված մարտահրավերները։ Really? Ահլա ու սահլա, այս ինչ թովիչ խոսք է, այս ինչը։ Մսս չստիկը թանես ծնգնես հետևներից։ Չստիկը մեղմը, կարանք պերչատկա հակնենք են գնենք հետևներից, դե լավ չի։ Այս ինչը։ Ում ես
ես կոչանում, որ դուք ավելի լավն եք, էսա սրա պասիլը։ Դուք Արցախ ազատագրած Արցախի բանակցությունները կառուցածներից ավելի ազիզ տղեկ եք։ Թե 2 տարի դուք եք որոշակի բաներ կատարել։ Ու ստիպված ներողություն պետք է խնդրեք այդ ամեն ինչի համար։ Հիմա պետք է դուրս գաք ու ապացուցեք, որ դուք ավելի ազիզ տղա եք, քան կոկոլն է, քան են մյուսները ու դրա համար ձեր օրակարգին ծառայում է, որ իրանք բոլորը մի գծի վրա հավասարացվեն։ Ախորժակներիդ քացախ, մենք ստեն նստած ենք, չենք թողելու։ Ուզում եմ 10 տարի ես խաղը խաղակ, 10 տարի այսպես խոսալու եմ։ Հերիք եղավ, բոլ եղավ, դուք չունեք այդ շռայլությունը։ Պահանջում ենք, չգիտեմ ինչ, այս շիզիկից ինչ որ բան եմ պահանջում։ Պահանջելու ձևը ասացի, այս մի ֆալանգը ազգային ժողովն է փակում, այն մի ֆալանգը ներսում խունկ է ծխացնում։ Սրազու ինչքան տրանսգենդեր մտքեր կան, սաղ ցնդաբանվում ընկնում են, որ Այրուլիկը չվախենա, անի են ինչ որ խոստացել է որոշ մարդկանց, չէ Այրուլ ջան։ Հայրենիքի կոնցեպտը սաղի մոտ դիլիթ եղած ֆայլ է, գցած է այն կողմ, դաժե բանը recycle bin-ի մեջ չի, արդեն ջնջե ուղարկել է գրողի ջանդա։ Հիմա մյուսների հետ համեմատեն, կներեք, որ երկար եմ խոսում, բայց դուք նայեք, երկար ժամանակ ինչերով եք զբաղված, էլի մեզ մի մեղադրեք, խնդրում եմ երկար խոսալու մեջ։ Դուք ձեզ մեղադրեք երկար ժամանակ անգործության մեջ, հատկապես այս կորոնավիրուսի պահով, որ իմ սիրտն է կանգնում, ես այդ ցույցերը տեսնում եմ, ոստիկանները քիփ իրար կպած, մարդիկ քիփ իրար կպած, ես չեմ պատկերացնում 2 շաբաթ հետո ինչ թվեր առնելու, ես ուզում եմ, որ 2 շաբաթ հետո այս падոնը, այս ублюдոկը իշխանության չլինի։ Այնտեղ պետքա խելացի մարդ լինի, որ այս մարդիկ չմահանան։ Իմ սիրտը կանգնում է, որ այդ տեսնում եմ։ Վերնատան հայտարարությունը ամբողջովին շատ հստակ, այսպես ներկայացված է բոլոր հիմնախնդիրները ու գալիս ենք հասնում ենք վերջին, ուրեմն մի քանի պարբերությունների, ասենց սիրուն սահուն, ասենց կարդամ, ելնելով վերը շարադրվածից, մենք արձանագրում ենք, որ իշխանության գործելաոճն անընդունելի է։ Լսակ, հայրենիք այնտեղ մեկ Հայաստան բան տենց։ Չնայած մեկ Հայաստանը շատ լավ նախաձեռնություն է ձեռնարկել, բայց դե ունենալով են դատախազը, որ ունենք, I don't know. Anyway, ու դաշնակցությունը։ Հիմա լսեք ոնց է լինում։ Այն արձանագրում ենք, որ իշխանության գործելաոճն անընդունելի եւ նպաստում է ներքին ապակայունացմանը, հանրային բաժանումներին, թշնամանքի մթնոլորտի ձևավորմանը։ Մենք դատապարտում ենք համավարակի պատրվակով սահմանված արտակարգ դրության ռեժիմը սեփական նեղ խմբակային նպատակներին ծառայեցնելու, քաղաքացիների եւ կուսակցությունների քաղաքական ազատությունները սահմանափակելու վարչապետի գործելաոճը։ Իշխանությունները ցույց են տալիս, որ չեն հանդուրժում ոչ միայն քաղաքական այլակարգությունը, այլ նաև իրենց անվերապահ ազդեցությունից դուրս ցանկացած կառույցի գործունեությունը։ Ու վերջին, այսինքն պարագրաֆը, վերնատունը գտնում է, որ համավարակով պայմանավորված սոցիալ, տնտեսական, բացասական հետևանքները եւ անվտանգության սպառնալիքները չեզոքացնելու, պետական ռեսուրսներն արդյունավետ օգտագործելու, համերաշխության մթնոլորտը ապահովելու, երկիրը հնարավոր ցնցումներից զերծ պահելու ելքը հակաճգնաժամային կառավարության ձևավորումն է։ Սա օրվա քաղաքական հրամայականն է, այսինքն սա ԱԲՀԿ ջան դուրս է գալիս ամբիոնի մոտ, ասում եք, եւ որ ասում եք 100% անոց հրաժարական, գոռում եք Նիկոլ հեռացիր, խնկով Իրանք ոնց այտենց այդ LGBT գույների ծխով դուս եկան ձեզ սաղիթ հիպնոսի տակ գցեցին։ Դուք խունկով, դուք չարքեր եք հիմա հանում Հայաստանից, հա? Չարքերը եկե նստել են Հայաստան, ու դուք պետք է իրանցից այտենց ձերբազատվեք։ Դա է ձևը։ Ուրիշ ձև չկա։ Հիմա ձեզ կարդում եմ նաև ՀԿ-ի հայտարարությունը։ ՀԿ-ն շատ լավ պրեամբուլ է գրված, ես կարդալու եմ իրանց արդեն այդ վերջին հայտարարությունները։ Ուրեմն 4 կետեր, խստորեն դատապարտում է առ այսօր շարունակվող բռնատիրական գործելաոճը, որի պատճառով պետական ռեպրեսիվ ապարատի ճիրաններում հերթով հայտնվում են բազում պետական, քաղաքական եւ հանրային գործիչներ, արձանագրում է, որ այս կերպով իշխանությունները հարված են հասցնում Հայաստանի եւ Արցախի անվտանգությանը, խոցելի դարձնելով մեզ արտաքին սպառնալիքների նկատմամբ, վերահաստատում է, որ ստեղծված իրավիճակից միակ անցնցում ելքը Նիկոլ Փաշինյանի անուժ կառավարության հրաժարականն է եւ ազգային ներուժի համախմբմամբ երկիրը ճգնաժամից հանելու համար գործունյա եւ պրոֆեսիոնալ անցումային կառավարման ապահովումն է մինչ արտահերթ խորհրդարանական ընտրություններ
Այսինքն վերնատուն ՀՀԿ չեն ասում, unlike the others, չեն ասում, որ սաղը մեր շուրջը համախմբվեք, մենք ենք the exceptional ones, մենք ենք չգիտեմ ինչը, յանամ թե, որ իպր ժողովուրդը ձեր կողմը գա, ժողովուրդը գիտի, որ Նիկոլը սուտ է խոսացել, դուք հիմա Նիկոլի բորդյուրին ընգած ստերը, որ վերցնում եք, ոնց եք գալու իշխանության, հետո շարունակում են, Հորդորում է Հայաստանում հավատարմագրված դիվանագիտական ներկայացուցիչներին և միջազգային իրավապաշտպան կառույցներին պատշաճ գնահատական տալ Հայաստանում ստեղծված ճգնաժամին, մասնավորապես ժողովրդավարության ասպարեզում երկրի ստանձնած միջազգային պարտավորությունների համատեքստում։ Եվ վերջում իր պարտքն է համարում բոլոր հասանելի հնարավորություններով տեղեկացնել սույն հայտարարության մասին ՀՀԿ միջազգային գործընկերներին։ Ինչպես ասում են, այսքան բան Սենց պետք է լինի հայտարարությունը, եթե դուք խորհրդարանական ուժերով ձեր բոլոր լեգիտիմ լծակները չեք օգտագործում, որպեսզի այս բրիդուրը կհեռանա, ինչի պետք է ինչ-որ մեկը դրսից գա ձեր համար գոռա, հələ մի հատ էլ դուք նեղանաք, թե այս գոռալու ձևը սենց չնենց է, այն ինչը նենց չնենց է, այս ինչը սենց պետք է ասվի, այն ինչը նենց պետք է ասվի։ Հուսամ այս տարբերությունը դուք հստակ հասկացաք։ Երբ որ դուք գրում եք տեքստեր, որտեղ դուք հրաժարական չեք պահանջում, երբ որ դուք գնում եք ազգային ժողով ու իբր թե բոյկոտում եք ԼՀԿ-ի պես վախկոտ շունիկների պես, sense Չիվավայի պես դողալով, ու իբր թե մենք բոյկոտեցինք, մենք այնտեղ չգիտեմ Անետ Հանդիլյանը նախկիներից էր բողոքում, այնտեղ էլ չգիտեմ ինչ, լավ էլի արա, լավ էլի։ It's so boring, it's so annoying, ու չի կարելի ձեր հետ ինչ-որ սենց դնել, ինչ-որ սենց մասնագիտական լեզվով տերմինաբանությամբ խոսալ, որտև երեսպաշտությունը ծորում էր այսօր էկրաններից, դուք պետք է ամաչեիք, որ դուք հասկանալով այս ամբողջ հիմնախնդիրների ծանրությունը, դուք զբաղված եք երեսպաշտությամբ, այս էլ քնքուշ բառ եմ օգտագործում, որի համար պետք է մերսի էլ դաժե ասեք։ Շատ կիրթ բառ է երեսպաշտությունը։ Ու իբր թե դուք բոյկոտում եք, այն մեկը չգիտեմ ինչ անում։ Խնկի պակաս կա Հայաստանում, պապիե դաղմենի վերջացել է, չկա դրանից, հավատք չկա ձեր մեջ, ժողովրդին ինչով են արթնացնում, ձեր դասախոսական ոճի ելույթներով, որոնք ունեն որոշակի արտացոլանք առայն, թե ինչպիսի շրջապատի հետ եք դուք շփվում և ինչպիսին է ձեր կրթական մակարդակը և առհասարակ դուք ձեր կարիերայի ամբիցիաների առումով դեպի ուր եք սլանում։ Ժողովրդին հետաքրքիր է դուք սենց ձենով նստեք ձեր CV-ները կարդաք ու ասեք ինչքան ընչաքաղց ու ինչքան սենց բաղձալի ամբիցիաներ ունեք դուք։ Դրանով է գալիս իշխանության դայա ձևը, էլ մերժել են, դա են մերժել, հասկանում եք, իրանք ոչ թե անձեր են մերժել, իրանք մերժել են այդ ոճի մեջ, իրանց հետ խոսալը, դուք ձեր ժողովրդին չեք ճանաչում, դուք իր ազգային պատկերը չեք կարում ընկալեք, դուք չեք ուզում համապատասխանեք այդ ազգային պատկերին, իրա մեջի լավագույն այս տարերը հանեք վերծանեք, իր այդ լավը վերարտադրեք, իրան փոխանցեք, որ ինքը իր մեջ ոչ թե իրան զգա հպարտ, ինքը զգա ինքնավստահ, ինքը զգա, որ այն իր ենթագիտակցականը, հայկականը, որ ինքը կրում է, այդ դրա շրջանակներում իր կողմից ընտրված իշխանական այրերը, ինչ-որ աշխատանք են կատարում դրանով, ինքը պետք է հասկանա, որ դուք ունեք այդ նույն ներզգացողությունը, գիտեք կոլեկտիվ ենթագիտակցականը ազգայինի, ինքը ձեր դիպլոմների, ձեր չգիտեմ ինչերի վրա թքած ունի, ինքը կարա սահմանին կանգնած հովի վլնի, որը ոչխար է պահում, որը ամեն օր նայում է իր լեռանը, իր ջրանը, ջրին, ինքը հիանալի հասկանում է իր բնաշխարհը, ինքը հասկանում է այդ բնաշխարհի իրան փոխանցած բոլոր զգացողական, բոլոր ազդակները։ Ինքը կարող է այդ բարերը չունի, որ դա փոխանցի։ Բայց դուք հերիքա մարդկանց հետ խոսակ նայած, ոնց որ ինքս դատարկ սրվակներ են, ու դուք գալու եք ձեր ամբիցիաները լցնեք ընդեղ, ինքս էլ դա ընդունի։ Դե դատարկ չի։ Այնտեղ հոգևոր ներուժ է նստած, քանի դարերի հիշողություն է նստած։ Դուք ոնց կարաք ձեզ ինչ-որ վեր դասեք իրանցից, մի հատ էլ անջատեք, մի հատ էլ ինչ-որ սենց տնգլ բաներով, ձևերով հելնեք խոսակ։ Այս հիմար աղմախը հաշվարկված էր, հասկանում եք։ Այդ պետությունները, որ այս հիմարին բերել այսպես մտցրել են մեր մեջ, որ պառակտեն, հաշվարկել են այս սաղ բաները, որ ասում իրանք մեր մասին գիտեն, ձեր թուլություններն է գիտեն։ Դրա համար այս հիվանդը, որ ընկել է փողոց սկսել է էշեշ բաներ սենց գոռան։ Հատուկ Մոնթեի պատկեր են ստեղծել, Մոնթեի բինտն են փաթաթել, ինչ-որ սենց հիմար բառերը խոսալուց եղել, Հայաստան ասելիս, չգիտեմ ինչ ալնում, վաբշե իր հակով չի այդ բանաստեղծությունը, բայց այդ են հաշվարկել։
Դուք այսօր ձեր ճառերից չեք ամաչում, դա ինչ խոսալու ձև էր։ Ազնական հաշիվներ, այնտեղ դատախազին մեկի իմ հայրիկը սենց չի ասել, նենց է ասել։ Դուք ընդհանուր պատկերը չեք տեսնում, որ իրավական պետությունը, եթե ինչ-որ բաներ, էլեմենտներ մենք ունենք, որ տարածաշրջանում լավագույնն էին։ Դուք այս ձեր 2 տարվա գործունեությամբ դուք խթանան եք, որ դա քանդվի, խարխլվի։ Ինչը որ սխալ էր, ավելի եք մեծացրել, ինչը որ ճիշտ էր, ամբողջովին ջնջել եք։ Սենց բան մեկ էլ Լևոնն է արել։ Ու դուք իրավունք չունեք գաք այս տեսլականով ասեք, որ դուք մնացածից ավելի ազիզ տղա եք։ Ստեղ ազիզ տղու մրցավազք չի, ստեղ հող հանձնողներ են եւ հող չհանձնողներ են։ Այդքան բան։ Ստեղ ստատուս քվո պահողներ են եւ նրանք ովքեր իրանց էշի տեղ են դնում ու ձև են տալիս, իբր չեն հասկանում ինչ բաներ Սերժ Սարգսյանի ստեղծած ստատուս քվոն կամ Ռոբերտ Քոչարյանի վարած կոմպլիմենտարությունը արտաքին քաղաքականության։ Իսկ մենք ձեզ տեսնում ենք, այսպես թափանցիկ եք, մենք ձեր ներսն ենք տեսնում ու չենք թողնելու, որ դուք յուրացնեք իշխանությունը հանուն ձեր ամբիցիաների։ Դա լինի ձեր կուսակցության ամբիցիան, թե այնտեղ ներգրաված անձերի։ Ինչ է նշանակում թող իրան գան մեզ միանան, ինչի դուք ով եք։ 2 տարի առաջ ժողովրդին Նիկոլի հետ ձեռք-ձեռքի բռնած սուտ խոսած ուժերն եք։ Դուք տեղ ունեք խոսալու։ Նախկինները կվերադառնան, դուք նախկին չեք։ Ձեր գալն էլ է նշանակում նախկինի վերադառնալ։ Նիկոլի գալն էլ է նախկինի վերադառնալ։ Մի նայեք, որ այն ջահելների տուսով կեքին հանեց գցեց փողոց, իրանք եսի միջ դառան։ Ջահելների այդ տուսով կեքով Ղարաբաղ չեք պահելու ու հակաթուրքական, հակաադրբեջանական քարոզչություն չեք կարողանալու կատարել։ Էնպես որ նենց արեք, որ մենք ձեր հանդեպ հավատք ունենանք։ Նենց արեք, որ ժողովուրդը հերթական անգամ չի աստափվի եւ ժողովուրդ ասելիս ընկալեք, որ ժողովուրդը բոլորն են, ոչ թե նրանք, ոչ միայն նրանք, որ փողոց փակեցին։ Պալուբոմը տունը մնացածները ավելի շատ էին, փողոց չփակածները ավելի շատ էին։ Ու դուք հետամուտ եղեք առողջապահական նորմալ վարչական ռեսուրսի օգտագործման այնպես, որ մարդիկ մինիմալ քանակով մահանան։ Աշխատեք Իրանի հետ փչացած քայքայված հարաբերությունները վերականգնել։ Աշխատեք, երբ որ հունիսի 24-ին որևէ մեկը ձեզնից հայտնվի Մոսկվայում, մենք չլինենք սողունի կարգավիճակում, որին մատով ցույց են տալիս ու հրհռում են։ Չեն էլ խնդում, մեջքի հետևից կատակներ չեն անում, նայում են ուղիղ ռոժին ձեր փրչոտի ու խնդում են։ Դուք երբ որ ասում եք, որ իբր թե կանգնել եք հեղափոխության չգիտեմ ինչ, այդ ձեր հեղափոխության վրա են այդպես խնդում։ Ձեր Նիկոլը այդ գունավոր տախտուկի մարմնավորումն է։ Այդ ձեր գունավոր տախտուկը չի կարա ուրիշ բիոպրոդուկտ ստեղծի, ավելի ճիշտ bio waste, հա, բիոատխոտ։ Քան այդ Նիկոլն է։ Լյուբոյ գունավոր այդ տախտկություն ինքը նիկոլիզմ է, ինքը լևոնիզմ է։ Լևոնիզմը պետք է արգելվի պետությունում, դա նշանակում է, որ ոչ մեկը թող լևոնիզմի ալիքի էստաֆետնի պալիճկան չվերցնի ու ասի ես կգամ այս պալիճկայով իշխանության ու սա կախարդական փայտիկ կսարքեմ։ Դա ի սկզբանե չարորակ փայտիկ է։ Ի սկզբանե դեպի անդունդ տանող փայտիկ է ու ես չեմ հոգնի ամեն անգամ այս սենց բացատրելուց ու խոսալուց։ Ու ինձ աբսոլյուտնը հետաքրքիր չի ձեր այդ ստատուսները, այդ բաները շատ ծիծաղելի եք թվում։ Այսօր ՆԱՏՕ-ն հավաքվել է վեաժողովի, որպեսի քննարկի 2030 թվականին ընթառաջ եւ դրանից հետո ինչպիսի նոր գաղափարախոսություն ընդունի, որպեսի ավելի հստակ ձևով կարողանա այսպես հասցեագրի Եվրոմիության անդամ պետությունների, որոնք ինչպես կոնտրիբուցիա են տալիս ՆԱՏՕ-ին, հա, իրենց ժողովրդավարության ընկալումները, ազատությունների ընկալումները, այս հասարակությունները նման խնդիրներ են քննարկում։ Այս հասարակությունները քննարկում են կորոնավիրուսի երկրորդ ալիքի դիմակայման գործընթացները այնպես, որպեսի ամբողջական լոկդաուն չլինի։ Ու երբ որ ես ձեր ստատուսներն եմ կարդում այդ կաստում շլվարավորներից, վիսպիցի մինուտ վարչապետ, ինչ որ տենց փրկում եք հայրենիքը, դատախազը էս ինչ բանը սենց չասեր, նենց ասեր, այն որ ուզում եք ապացուցեք, որ դուք ասենք ինչ որ լավ եք ձեր դասը սովորած եղել։ Էս ինչ է, էս մի դասընթացը լավ է սովորել։ Դուք շատ ծիծաղելի եք, դա էլ է գավառամտության օրինակ։ Դա էլ է գավառամտություն։ Պրոֆեսիոնալը կարիք չունի նստի ապացույցներ ցույց տա տեքստեր շարի, որ ցույց տա, որ ինքը պրոֆեսիոնալ է։ Պրոֆեսիոնալիզմը ինքը ակնհայտ երևույթ պետք անի, քովրից պետք է թափի։
Ու պրոֆեսիոնալ մարդը չունի համբերություն, շարլատանության համբերություն պրոֆեսիոնալ մարդը չունի։ Չես կարա, հասկանում ես, չես կարա, եմու խիրուրգիչեսկի եմ մտել ազգը, ասում եմ, թոքից հիվանդություն ունի, ու դուք դրել եք լյարդի մասին ձեր ամենալավ սովորած հեքիաթն եք պատմում, վիրաբուժականում, վիրահատականում փոխարենը ճիշտ վիրահատությունը ժամանակին կատարելու առանց ձայնի, առանց ձևականության, առանց տիտղոսների հավակնության, պրոստը այդ մարդուն բուժեք։ Ռադներդ քաշեք, վիրաբուժանից դուս եկեք։ Բուժելուց հետո թողեք այդ մարդը իր կյանքով ապրի։ Ու ոչ թե թռեք երեսին, ասեք ես եմ քեզ բուժել, ես եմ քեզ բուժել, ես եմ։ Մի արեք այտենց բաներ։ Պրոֆեսիոնալ մարդը, իր գործին ընդունակ մարդը չունի ժամանակ այտենց թիթիզությունների։ Այտենց թիթիզություններ, որ անում եք, նշանակում անինքնավստահ եք, վստահ չեք ձեր գիտելիքներին, վստահ չեք, որ դուք տիրապետում եք այդ ամեն ինչին։ Ոնց որ job interview տալուց ելնեք, ստատուսները կարդում եք զզվում է։ Կարակ բրկեք, հելեք փողոց, քաղաքում եք ապրում, հելեք փողոց, տղամարդ եք, հելեք փողոց։ Խոսեք ԲՀԿ-ի ձեր գոլեգաներին, քաշեք ասեք, սենց չի կարելի։ Քաշեք կոնկրետ դեմքներին ասեք։ Խայտարակություններ, Վահե Էֆիաջյանի ասածը կամ այնտեղ Նայրա Զորաբյանը, մենք Միքայել Մինասյանի հետ չենք համագործակցելու։ Կարող է իսկ ինքը ձեր հետ համագործակցելու է։ Հարցրել եք։ Թե դեռ նույն կարծիքի եք, որ Նիկոլ Փաշինյանը շատ լավ դեղին մամլոտ հերթի խմբագիր է, բայց շատ վատ վարչապետ է։ Կամ լրագրողները պետքա կառավարեն մեզ։ Այս նշածս թվարկածս հիմնախնդիրներին, հերիքա ժողովուրդ ասելով գաք։ Ժողովրդին պետքա այդ տարեր այն աղետից, որ գալիս է, որ ռուսնա ձեր գոռում արդեն, սաղ միկրոֆոններից, Իրանն է գոռում, դաշը ամենի դեսպանատունն է հասկանում, սսկվել ընգելա տեղը լայվերս նայելա, ու թիրախավորել է կոնկրետ, չերես սարասնյակ, հելն է զարրազաներ գրեն, իշքան ուզում եք գրեք, հա խոսալու եմ, Էս է իրանց գործելավոճը, ձեզ սիրուն թուրքերին են հանձնելու, հանուն իրենց նավթագազային շահերի, հանուն իրենց դաշնակցի շահերի, որը այսօր շատ հմուտ ձևով, իր ֆինանսական անեքսացիայով մասնակցելով ԱՄՆ-ի հետ, հետաքրքիր հետ դռային գործողությունների, ամբողջովին ոչնչացրեց Ռուսաստանի դիվանագիտության շնորհիվ ռուսական ճիրաններում իր հայտնված այդ կապկան վիճակը, ամբողջովին ռազրոլից արեց, հանուն իր պետության, Ինչը հարգում են այլ պետությունները։ Այս բանը ոնց է Ժողջանը պետք է հասկանա, հա, մի շիշ ջուր բերեցիր։ Դե պատմի ոնց է Իրան, այս նայեզդից Իրանի դեմ ազատելու, ու դա ոնց է կախված Իրան մի շիշ ջուր ունենալու ու խմելու իրավունքի հետ։ Բացատրի Իրան ինչ է կատարվում ատոմակայանի հետ, այդ Պրադվինուտի այդ աղջիկին տղեկեն ու Եվրոպայի, Ամերիկայի գեղերում սովորել են, հենց էշե ստատուսներ են գրում։ Եվրոպայի մայրաքաղաքների փաբերից նկարվում Facebook-ում դնում են, վсё, իրանք արդեն հասկանում են ինչ բան գեոպոլիտիկան եւ global economics in general բանսս դասագրքային, էլի գրադարանային մեծ ինցիդենտներով, սս նայում ես խնդալդ գալիս է, որտեւ այդ աղջիկը ու տղեկը Ֆրանսիայի մնացած երկրներում ապրելով, դուք դեմարդեմ չեք եկել այդ երկրի հետախուզության աշխատողների հետ։ Ես եկել եմ, ոչ թե որ հետախույզ եմ, այլ որտեվ լոբիստական կառույցներում Բրյուսելի ամեն պետություն աշխատացնում է իր հետախուզական, պաշտպանական, արտաքին գերատեսչական, ուրեմն բոլոր կառույցներում աշխատած լավագույն կադրերին չի թողում թոշակի գնան։ Չի թողում ուրիշ գործունեությամբ զբաղվեն, հանուն պետության ծառայեցնում է։ Այնտեղ չեք տեսնի պատահական մարդիկ լոբիզմով զբաղվելուց։ Ու դու ակնածանք ես ունեմ, դու հասկանում ես համակարգերը ոնց են աշխատում, ու դու ուզում ես դու էլ դրանից ունենաս։ Ոչ թե լապշան սորոսական, որ Եվրոպան բերում է թափում է ձեր ուղեղին, որ ոչ միայն նավթամուղ գազամուղին, այսպես հասու լինի, այլ քո ատոմակայանը փակի, աղջիկներ եւ տղաներ Եվրոպա սիրող։ Ատոմակայանը եթե փակեք, թուրքը հաշվեք։ Ոնց ասեմ, չեք հասցնելու փաբ հասնեք, դաժե ձեր քաղաքի, դաժե ձեր գեղի փաբ չեք հասցնելու հասնեք։ Որ հիմա դա պարտադրում են, ու Նիկոլը դրա հետևից ընկած է, Ռոսատոմից չի վերցնում վարկ, որը կոնտրակտով մեզ համար է սահմանված, որպեսզի ատոմակայանում համապատասխան վերանորոգչական աշխատանքներ իրականացնի։ Որպեսզի ինչ անի, Ուկրաինայի օրինակով ատոմային էներգիայի ամբողջ այդ արսենալը տանի դնի Ամերիկայի տակ, ոնց որ բիոլաբորատորիաներն է դրել, ոնց որ նավթային գազային արդյունաբերությունն է ուզում դնել, причем Բայդենի տղու տակ, Բայդենի տղու կոռումպացված սխեմաներ, հա, կոկոլ, կնգատասը թո տենց Կիևում տենց հետազոտի մի հատ ինչա կատարվում ընդ։
Դուք պետք է հասկանաք, որն է վտանգը։ Դուք պետք է կարողանաք ազգաբնակչությանը բացատրել, որոնք են իրական վտանգները։ Թե չէ մի շիշ ջուր ծախելը ու ինչ որ բարեգործություն անելը, այդ ժամանակավոր է։ Այդ short term-ը, դա կարճաժամկետ է։ Ու причем даже դրա համար դուք ժողովրդին չպետք է ինչ որ տես լավություն իրանից պահանջեք դրա դիմաց։ Բարեգործությունը դա մի բան է, որ սուսուփուս անում ես ու անհետանում ես դաշտից, ոչ թե մնում ես անտատերեսին ես խփում։ Ես քեզ ես եմ բերե, ես քեզ այն եմ բերե, ես քեզ այն եմ բերե, մի արեք այդպես բաներ։ Ու դուք ժողովրդի կենսամակարդակը գիտակցականը պետքա բարձրացնեք ու բացատրեք ինչ բան է այդ ամեն ինչին։ Դուք բջոջ ժողովուրդ պետք է լինեք գեոքաղաքականության առումով, տարածաշրջանային, սաղ պետք է չոտքի հասկանաք, որ երկրի, որ հետախուզությունը, ինչ ռազմավարությամբ, ինչ ազում վերցնի, ամեն մի սարի, ամեն մի թիզին այսպես պետք է կանգնեք որպես պոտենցիալ հետախույզներ, որտեղ ուրիշ ձև չկա։ Ոնց է սովետական բանակ այսպես կանգնել Ստալինգրադում 28 օր միշենք որ կարան այսպես փողոց անցնի նացիստական բանակը աշխարհի պատմության քաղաքակրթության մարդկային քաղաքակրթության պատմության մեջ նախադեպը չունեցող ամենահուշկու ամենասպառնալից ամենադաժան ամենավտանգավոր բանակը 28 օր որ մի հատ փողոց գրավի անցնի փողոցի աշ կողմից ձախ կողմը մի հատ համեմատ եկա այդ 28 օրը այն տեմպերով որ հայն այսենց հանձնում այսենց այս հնձում հանձնում է գնում է սկզբում արունը թափում է սիրու սարդարապատով ավար այրարով այս կոմ այն կոմ հետո հանում տալիս է հետո հանում տալի ամեն լյուբոյ սենց ռազմաճակատից հետո հարե տվել են էշ որովհետև հայը չի կարող հասկանա ինչ բան է գեոքաղաքականությունը Անենց սիմվոլիկ էր, անենց սատանայական էր, որ այս հայվանը եկավ կներեք այսօր երկար եմ խոսում, սս լծված եմ, չեմ կարում, sorry, ով որ չի ուզում մի նայեք ժողովուրդ ջան, այս իմ համար է։ Ես սպանում եմ այս ֆայլերը, իմ երեխի թոռները մեծանալու են, ու իմանամ, որ այս ժամանակաշրջանում իրաց տատը ձեռները ցալած չի նստա խելոք բաները ասել։ Ոնց որ իմ ընտանիքի մեծ այրերը, որոնք որոշել են, որ մշեցի քվազեները գծած է, զենքերը, զորքերը, բաները, ձիերը հանձնում են բաներին, թուրքերին են հանձնում։ Առաջին համաշխարհայինի ճակատ են հանձնում։ Իրանք հավատարիմ հայերն են բան, էլի։ Տեսել են, որ ասում են ժողովուրդ կրակա գալիս, պատերազմը գալի, ջարդելու են կոտորել, տեսել են, չէ, չի աշխատում։ Իրանք հենց գնացել են ապահով տեղ, լավ են արել, որ ես ծնվեմ։ Մենք հանուն մեր ազգի բոլոր չծնվածների, մենք պետքա դնենք այդ սատանական հայտարարությունը, որ դա արեց, որ կերպար այդ կենթանի, որ արեց Սանկտ Պետերբուրգի տնտեսական ֆորումում, որ աշխարհի ամենակարևորագույն ֆորումներից է, ամենակարևորն է։ Սա աշխարհի էլիտան նստած է։ Ու այս պրիդուրկ այս հայվանը դուս է գալիս, ասում է բոլոր գեոքաղաքականությամբ զբաղվող տերությունները վաղուց հասկացել են, որ դրանից շահ չկա, եւ ուրեմն մենք որոշում ենք գեոքաղաքականությամբ չզբաղվել։ Հա? Ինչի արա։ Հեյվան չզբաղվել գեոպոլիտիկայով, իմբեցիլ չզբաղվել գեոպոլիտիկայով, ինչի մենք հեյվան ազգ ենք, իմբեցիլ ազգ ենք։ Գեոքաղաքականությամբ չզբաղվելով Ղարաբաղի ադրբեջանական համայնքը ձեզ հիմա սիրում ռոլիկներով ա դիմում հայերեն խոսալով։ Ձեզ կանչում է party հոկտեմբերի 18-ին Խենկենդիում։ Թե խնդալով եք գնալու։ Լևոնի քթի ծակից ընկած դասալիկ Նիկոլը ձեզ ինչ պատերազմի գերագույն գլխավոր հրամանատարը ալնելու։ Կամ դուք իսկապես վստահ եք, որ թուրքը չի գալու, ինքը խաղաղասեր է, որովհետև Խուճուճը բաց նամակով դիմել է Էմինեին կամ Մեհրիբանին, really? Ամբողջովին, եթե մեզ տանեն այդ ամերիկյան այդ տնօրինության տակ, ոնց որ Ուկրաինայում ա եղել մնացած տեղերում, դուք բայ ասեք։ Ոնց որ քրդերն են անպաշտպան, 15 այդքան անգամ մենք ենք անպաշտպան մնալու։ 15 այդքան անգամ։ Նախ շատ ավելի քիչ ենք զինված, ազգաբնակչության մասին է խոսքը, բանակը զինված է։ Իրանց մոտ в принципе բոլոր քրդերն են զինված, բոլոր քրդերը բան են, պատերազմի պատրաստ են, որտեղ այտենց վիճակում են ապրում։ Թվով ավելի շատ են։ Իրանց տնտեսական պայմանները ու առավելությունները ավելի շատ են։ Իրանց նույնիսկ այդ ամբողջ այդ լոկացիաները, որտեղ այդ մարտերը վարվում են, դա էլ է իրանց շահերից բխում։ Դուք մի հատ մեզ նայեք։ Ձեր ինչը պետք է Ամերիկան պաշտպանի։ Ամերիկան մի հատ զադաչան ու իր դեսպանատան տարածքը պաշտպանի։ Այդ տարածքից դուրս ինչ երկիր կլինի, գիծը որտեղից կգնա, ոնց կանցնի, թքած ունի։ Իրա խնդիրը ռուսին ու իրանցուն վիճեսնյաց անելն է։ Ռուսն ու պարսիկն էլ հո դեբիլ չեն, հո նիկոլ չեն արա դրանք։ Կոնկրետ իրանց իրավունքները պետք է պաշտպանեն։ Ու եթե իրանց պետք է, որ այս զոնայում չմտնի թուրքը, ամերիկացու, չգիտեմ ինչը, ու մենք չենք կարող դա ինքներս անենք։ Իրանք կգան մեր փոխարեն կանեն, ոնց որ սաղ դարերում ա եղել։ Սաղ դարերում նույն բանն է, ոչ մի բան չի փոխվել։ Ես հիմա եկել ասում եմ եկեք փոխենք։
Եկեք ոչ թե գանվենք էկրանների ժամերով նայենք, վայ, Ծառուկյանին տարան, վայ, Ծառուկյանին բերեցին, վայ, Ծառուկյանը սենց մարդը, վայ, Ծառուկյանը նենց մարդը, վայ, Ռոբերտ Քոչարյանը սենց մարդը, վայ, Նիկոլա ասես, բա Նիկոլի կնիկը ասես, Ռոբերտ Քոչարյանը 4.5 միլիարդ ունի։ Բա հենա Նիկոլի կնիկը իր անգերուի բոտոքս մարինային, որ չասեմ ինչ ա եղել, ինչ կարիերա է ունեցել, հանել ուղարկել է, որ դատախազական թիմից դատարանում Ռոբերտ Քոչարյանը նվաստացնի։ Ազգը դրանով է զբաղված։ Բա ինչով է տարբերվում 6 դար առաջվա հայից։ Նույն բաներով էր զբաղված, նույն կայֆերով էր։ Ու ձեզ թվում է, որ ուրիշ ազգը գա, այս տարածքը ինչ որ տենց տնօրինի ազատագրի, հետո վերցնելը ձեզ, դա։ Դուք հասկանում եմ, Սարդարապատի հաղթանակը շատ լավ բան է, ինչ ուրախություն է։ Սարդարապատի ազատամարտից հետո կատարվածի մասին ձեր գարձիկը, ինչ կասեք դրա մասին։ Բա ուր գնաց, Արցախը ուր գնաց, բա ոնց ընդ մտավ Նախիջևան ինչին դեղ մտավ, բոլշևիկներն են մեղավոր, այդ կոմպլեքսներից կարաք ազատվեք։ Մարդը ձեր pai սխալը ընդունեք, այս զռլամա հայտարարությունները, որ յանամ թե դուք նոր եք, այն մնացածը նախկին են, դուք ազնիվ եք, այն մնացածը կեղտոտ եք, ով որ այդ օրակարգը բորդյուրից վերցրեց ու փորձեց երկրի լիբանանացնել, ասես գնդացիրս վաբշե վայր չեմ դնելու, անդադ խոսալու եմ, մինչև կյանքիս վերջ։ Թող այդ լուր հայի կերպարը, որը տքնաջան աշխատում էր, քարից արյուն էր, չէ, ինչ են ասում, հայլի, արյուն էր քամում, չգիտեմ, հաց էր սարքում այդ արյունով, հետո եկավ չար պարսիկը, չար ռուսը, չար թուրքը, չար ամերիկացին, չար անգլիացին, չար ֆրանսիացին, չար հույնը, չար ռոմեացին, եկավ սենց, ասեց հələ մի հատ հավաքվի ստուց գնա Բանեսյանն, ես քեզ կասեմ դու որտե կապրես։ Այս քարից են կոմ դու կապրես, այս քարից այս կոմ ով կասեմ են էլ կապրի։ Սահմանը ստեով կգնա, այս ինչը ընդեով կգնա, այս կոմ են կոմ, հա։ Ինչքան եք սիրում։ Այդ լուր տքնաջան աշխատող հայից, լուր մնացած հայ կնոջ կերպար չի խոսում, այտենց գաղթի ճամփեքին օրորոցան երկելով երեխուն, ինքը սոված, երեխեն սոված, այնքան սոված, ոչ երեխեն է լացում, ոչ իր երկելու ձենն է գալիս, արդեն անապատով ու մենակ Աստված կանչելով պետք է փրկվի, եկեղեցին էլ կասի, օй, հրաշք փրկվեց, սենց էլի։ Ինչ լավ է, կարևորը լուր մնացին այդ կոտորածի ենթարկվելու ժամանակ։ Ես լուր չեմ մնալու ախպեր։ Ես լելով այդ հայը, որը լուր չի մնում։ Ու պրիչոմ եղած տեղից լուր չի մնում։ Սաղ գիտեմ, սաղ դրել եմ, սաղ պոլկեք այսպես դասավորել եմ, այսինքն սաղ հանելու եմ շարեմ։ Որ քաղաքական ուժը հելավամբախ զամբախ նախկին ու նոր բաժանեց ու սենց բաներ խոսած ստատուսների պուլիմոտ ու լայվերի պուլիմոտ non-stop Որտեվ գեոքաղաքականությունը դա մի բան է, որը ձեր հավայի տխմար այդ աջենդաներին, ձեր ամբիցիոզ կարիերից չի սпасելու։ Ոչ մեկ չի սпасելու։ Այսքանը լավ եղեք, ես ձեզ շատ եմ սիրում, sorry այսօրվանը երկար էր, բայց ադուշի էր, աչիկներ ու բայ։